Հարգելի հետևորդներ, ուղիղ եթերում զրուցելու ենք իրավապաշտպան Մարինա Պողոսյանի հետ։ Նախքան զրույցը սկսելը ուզում ենք հստակեցնել, որ Տիկին Պողոսյանը մշտապես պայքարել է նախկին ռեժիմների դեմ եւ ոչ միայն իր ելույթներով ու հարցազրույցներով, այլև կոնկրետ գործողություններով տվել է հաղորդումներ հանցագործության մասին, դատական հայցեր է ներկայացրել անձամբ Սերժ Սարգսյանի դեմ, Ռոբերտ Քոչարյանի դեմ է մշտապես պայքարել, բայց վերջին ամիսներին Փաստորեն հետևելով մի քրեական գործի զարգացմանը եկել այն եզրահանգման, որ առանձնապես մեծ փոփոխություն երկրում տեղի չի ունեցել, հատկապես դատաիրավական համակարգում։ Տիկին Պողոսյան, ես հիշում եմ, որ դուք Վահագն Աբգարյանի գործով մշտապես հայտարարել եք, որ նախկին ռեժիմներն են պայքարում պարոն Աբգարյանի դեմ եւ մահափորձի բազմաթիվ փորձեր են, եղել նրա նկատմամբ, բայց փաստորեն այսօր եկել եք այն եզրակացության, որ ոչ միայն նախկինները, այլև ներկա իշխանությանն է ձեռնտու, որ ըստ էության Վահագն Աբգարյանը պարզապես մահանա կամ չխոսի կամ լռի, որ կերպ նրան լռեցնեն։ Ինչու եք այդ եզրահանգման եկել։ Նախ ասեմ, բարի երեկո հարգելի հետևորդներ, նախ ասեմ, որ Արման ջան, մի քիչ նուրբ վերջի մասացրիր, որ լռի, որովհետև մարդը պայքարել է Վահագն Հարությունյանի դեմ երկար տարիներ եւ այստեղ լռեցնելը մենակ մի ձևով են փորձում լռեցնել, մահափորձը իրացնելով, այսինքն անպայման որ այս մարդը մահանա, քանի որ մեր երկրում մահապատիժ գոյություն չունի, փորձում են անպայման այն ինչ որ դրսում չեն կարողացել իրացնել նախկին ռեժիմի օրոք, այդ նույն ձեռագիրը շարունակվում է հիմա։ Եվ սա ինձ բերում է որոշակի մտքերի, որովհետև եթե շարունակվում է նախկինինը, այսինքն մենք իրավահաջորդ չենք, որ ասենք եթե իրանք սկսել են, մենք շարունակենք։ Իսկ սա ինձ բերում է մտքերի, որ փաստացի իրավահաջորդ ենք, նրանց սկսածը մենք այսօր շարունակում ենք։ Այստեղ խոսքը Վահագն Աբգարյանի անձի մասին չի, կարող է լինել XY, ZW, չգիտեմ եսիմ ով։ Ուղղակի մենակ մի գործի շրջանակներում, որ մենք ակնհայտորեն տեսանք, թե մեր երկրում ինչա կատարվում հիմա։ Այսինքն այն ինչ որ այսօր պետք է խոսանք, մենք բավական է բամբասենք նախկիններից։ Ես ինչ եմ ասում բամբասել, որովհետև մեր ասածը, մեր տված հաղորդումները հանցագործության մասին բոլորը մնում են անպատասխան։ Այսինքն կա ինչ որ մի կախարդական փայտիկ, կա ինչ որ մի սերի կարդինալ, կա ինչ որ մի կախարդական կնոպ կա, որ իրանք սխմելով բոլոր հաղորդումները հանցագործության մասին թողնում են անպատասխան։ Ի վերջո, եթե ես հաղորդումներ եմ տվել բազմաթիվ, դա նենց չի որ ինձ հաճույք է պատճառում։ Ես արել եմ նրա համար, որպեսզի այս հեղափոխությունը ի վերջո իրացվի նաև դատաիրավական համակարգում։ Եվ այստեղ խնդիրը մենակ մի հոգի չի, մի անձի մասին չի, չնայած որ ամեն քաղաքացու կյանք մեր համար։ Մենք իրավապաշտպան ենք, մենք փաստաբան չենք։ Մենք փող չենք վերցնում ինչ որ մեկին պաշտպանելու համար, որ միկրոֆոն առնենք, մենք ասենք սա անմեղանա, մեղավոր է։ Այսինքն իրավապաշտպանի համար, կարծում եմ ցանկացած իրավապաշտպանի համար կյանքի իրավունքից վեր չկա ոչինչ, որտեղ իրավապաշտպան լինել դա մենակ statement հայտարարություն գրելը չի կամ արձանագրելը չի մահվան փաստերը, այլ նաև մենք պետքա պրևենտիվ կանխարգելիչ միջոցներ ձեռք առնենք, որպեսզի Հայաստանի Հանրապետության որևէ քաղաքացի իրեն չզգա անապահով եւ հասկանա, որ եղել է հեղափոխություն։ Ես մահվան ու կյանքի մասին Վահագն Աբգարյանն այսօր ազատության մեջ է, բայց քրեակատարողական ծառայության օպերատիվ բաժնի պետը 2 օր առաջ հարցազրույց է տալիս եւ ասում է, որ իրենք սպասում են նրան։ Ինչ է սա նշանակում։ Ուրեմն երևի թե ամենաշատը ինձ նույնիսկ չբարկացրեց, որովհետեւ իմ մեջ մտահոգություն առաջացրեց այս փաստը, որը ես հիմա հարցը տվեցիք, փորձեմ շարադրել։ Դուք պատկերացնում եք 3 էր եթե չեմ սխալվում, կամ 3 չառաջի օրը, քրեակատարողական ծառայության բաժնի պետ, արդարադատության գնդապետ, օպերատիվ բաժնի պետ, այսինքն հարցազրույց կլուչնիկը չի տվել Բերթի, տվել է օպերատիվ բաժնի պետը, որը տիրապետում է Հայաստանի Հանրապետության տարածքում գտնվող բոլոր քրեակատարողական հիմնարկներում տիրող իրավիճակից։ Դա կլինի քրեական ենթամշակույթ, կլինի չգիտեմ ինչ ենթամշակույթ եւ կանդր սոցիալ-հոգեբանական բաժին, այսինքն այս մարդը տիրապետում է ողջ ինֆորմացիային։ Ես ընդհանրապես հիմա կուզենամ վերջինիս տված հարցազրույցը, չնայած որ երևի PR ենք անում, բայց տող առ տող ուղղակի կուզենամ հիմա մեկնաբանել։ Օպերատիվ բաժնի պետ կոչվող գնդապետը ասում է մենք սպասում ենք Վահագն Աբգարյանին։ Ինքը սպասում է Վահագն Աբգարյանին այն պարագայում,
Եվ դատական ակտը դեռ որոշումը որևէ մեկը արձերն չի ստացել։ Վահագ Աբգարյանի պաշտպանները չեն ստացել, այսինքն դատական ակտը կայացվել է, հա, եթե չեմ սխալվում, ուրբաթ օրը կամ մեկ օր առաջ հարցազրույցից, ինքը դատական ակտը դեռ չի ստացել։ Այսինքն այս օպերատիվ բաժնի պետ կոչված ուսադիր կրող գնդապետի, արդարադատության գնդապետի ուսադիր կրող անձը ինքը հիմնվում է երևի թե Լուսինե Սահակյանի հարցազրույցի վրա, երբ որ վերջինս ջղաձգված գոռում էր, որ Վահագ Աբգարյանը պետքա կալանավորվի, պետքա կալանավորվի, պետքա կալանավորվի։ Հիմա ես նա ինչ գոռում է, այդ իր խնդիրն է, ոչ մեկին չի հետաքրքրում, որտեղ հետագայում կբացենք փակագծերը, թե տիկինը ինչի է բղավում սրտաճմլիկ եւ ինչն է իրան դրթում այդ բղավոցներին կամ ով է դրթում։ Այդ ovի մասին մենք մեր հարցազրույցի մյուս մասում կանդրադառնանք, թե ով այս ամբողջ պրոյեկտի հովանավորը, նոր մարդ, որը մենք ենք պարզել։ Հիմա ես ուզում եմ մի բան հասկանամ, այս Ռուբեն Խալափյանը դատական ակտ մեկնաբանող է, ինքը Սահմանադրական դատարանի նախագահը, Վճռաբեկ դատարանի, թե հատուկ կարծիք է հայտնում, սա ով է ընդհանրապես, սա ով է, որ իրան իրավունք է վերապահում, դատական ակտը դեռ չտեսած, ասել մենք սպասում ենք, սա նշանակում է, որ ինչ-որ մարդիկ զանգում են իրան, օպերատիվ տվյալ։ ինչ-որ մարդիկ երևի քսիֆ են ուղարկում, ոնց որ իրանց մոտ ընդունված է, գրել ջեբն են գցել, որ ինքը օպերատիվ տվյալներ է հավաքում, սա ավելի լավ կլինի իր քրեակատարողական հիմնարկներում օպերատիվ տվյալներ հավաքեր, սա մեկ։ Երկրորդը վերջինս մեկնաբանում է մի դատական ակտ, որ հեչ իր մեկնաբանության կարիքը չունի։ Այսինքն մենք փաստեցինք, որ սա հեռախոսազանգով կամ ինչ-որ խնդրանքով կամ ինքը այդ հանցախմբի անդամներից մեկն է, որի վերաբերյալ ես հիմա շատ լուրջ կասկածներ կհայտնեմ։ Ում է սպասում։ Վերջինս իրան, այսինքն ոնց որ ինքը ժդի մինյա հաղորդումն ուներ, կամ ասի ժդու тебя։ Ես իր ասացի մեջ նաև սպառնալիք եմ տեսնում, մենք սպասում ենք թող գա, կահավորում ենք։ Ինչն ես կահավորում։ Լուդովիկ անկողին ես դնում, ինչն ես կահավորում, հարգելիս։ Դու նույնիսկ այնքան ընկալման խնդիր կա այստեղ, իրավական, գնդապետ մարդ է այնքան ընկալման խնդիր ունի, չի կարողանում ընկալի, որ եթե ինքը օպերատիվ բաժնի պետն է եւ իր հարցազրույցում նշում է, որ եթե քրեակատարողական հիմնարկում որևէ բան է կատարվում, որևէ դուռ է բացվում, թաքվում, մենք միշտ տեղյակ ենք լինում։ Բայց այդ դեպքում վերջինս չի հասկանում ինքը ընդհանրապես ինչի մասին է խոսում։ Եվ ասում է Վահագ Աբգարյանին մենք կտանենք, կալանավորներից առանձին կպային։ Իսկ որևէ մեկ ընդհանրապես Վահագ Աբգարյանին հարցրել է, այդ մարդը կալանավորների հետ խնդիր ունի։ Կամ կալանավորներն իր հետ խնդիր ունեն, թե չէ։ Դու ինչ ես կալանավորներից փորձում մեկուսացնել մի անձնավորության, որ երբևէ կալանավորների հետ խնդիր չի ունեցել։ Ում ես մեկուսացնում։ Ես կարծում եմ, որ Ռուբեն Խալափյանը այդ կահավորությունը որ անում է, ես իրան խորհուրդ եմ տանի, անի Վարդաշեն քրեակատարողական հիմնարկում եւ ինքը առաջինը գնա իր կահավորած տեղը, ինքնամեկուսանա, հանձնվի, հետը տանի արդարադատության նախարարին, քրեակատարողական հիմնարկի այն պետին, որի օրոք եղել է այդ միջադեպը, եւ իր ծառայության պետին, ել են մանր-մուներ բուժքույր անձնակազմի մասին չեմ խոսում։ Խոսում է մի մարդ, որը պետքա տիրապետի ամբողջ օպերատիվ տեղեկություններին քրեակատարողական հիմնարկում։ Իրան չեն դրել, որ ինքը մահափորձից 3 ամիս հետո փաստ արձանագրի։ Իրան դրել են այդ աշխատանքին, մենք սրան աշխատավարձ ենք տալիս մեր հարկերով, որպեսզի քրեակատարողական հիմնարկներում լինի խաղաղ վիճակ, որովհետև եթե մարդը գտնվում է փակ հաստատությունում, ինքը գտնվում է պետության հոգատության ներքո, ինքը փողոցում կանգնած չի, որ Միշենի պես կրակեն վրան, ինքն էլ մեծ խոսա, որ սպասում ենք։ Ես ինչ եմ ասում, կնել եք արդարադատության նախարարին, միջադեպը երբ որ եղել է, մենք ձեր հետ ենք Արման, արդարադատության նախարարի մոտ գնացել ընդունելության, վերջինս բազմազբաղ էր, եւ իր, չգիտեմ, օգնականներ, չգիտեմ ով էր մեզ ընդունել եւ ամբողջ իրավիճակը պատմել ենք։ Եվ արդարադատության նախարարը ինչով է զբաղվել, թե սա սովորական վիճակ է, սա սովորական վիճակ չի, եւ ես հիմա ուրիշ բան եմ ուզում ասել։ Պարզ լինի հստակեցնենք, թե ինչ է այո, ինչա տեղի ունեցել։ Հիմա նայեք, կալանավայրում այդ միջադեպը։ Կալանավայրի միջադեպի մասին ասեմ, ինչ եմ ուզում ասել։ Երբ որ սա խոսում է, որ դռները բացվում, փակվում են, մենք տեղյակ ենք, փետրվարի 25-ի գիշերը
Վահագ Աբգարյանի խցի դուռը բացվել է։ Ես չգիտեմ, կարող է ինքն է բացել։ Ես չեմ կարող ասել։ Վարչակազմից է եղել բացողը։ Բնականաբար, եթե դուք չեք եղել, ես չեմ եղել, ինքը չի եղել, ով է եղել բացողը։ Մենք արձանագրում ենք մի փաստ, որ քրեակատարողական հիմնարկում գիշերը 11:30 խցի դուռ է բացվել։ Այսինքն, եթե Վահագ Աբգարյանի վերաբերյալ դեպքը կատարվեր խցում, կասենք, այս մարդը կալանավորների հետ խնդիր ունի։ Բայց խցից դուրս է հանել ով։ Մեկ այլ կալանավոր է եկել հանել, չէ, վարչակազմից է եկել, սա էլ իմացել է, սա ասում է, ես միշտ իմանում եմ, որ դռները բացում փակվում է, թե ինքն էլ էր բիլիարդ խաղում, ոնց որ հայտնի դեպքում ապրիլյան պատերազմի ժամանակ բիլիարդ էր խաղում, մոռացել է իմանա, որ դուռ է բացել, ով է բացել այդ դուռը, ով, եւ բացի դրանից, ոչ թե ով է բացել, այլ ինչու է բացվել այդ դուռը, այդ հարցին մենք չունենք պատասխան, այդ հարցի պատասխանը ընդհանրապես եղել է քրեակատարողական ծառայության կայքում դրված մի հայտարարություն, որը տեղից տեղ աբսուրդ է։ Դուք պատկերացնում եք Ներողություն, հստակեցնենք, դուռը բացել են, ուղեկցել են Աբգարյանին։ Ուղեկցել են Աբգարյանին օպերատիվ բաժնի սենյակ։ Որտեղ։ Մեկ հարկ ներքև։ Որտեղ եւ տեղի ունեցել միջադեպը, չեմ ուզում անդրադառնալ միջադեպին, բայց միջադեպը տեղի ունեցել քրեակատարողական ծառայության աշխատողների աչքի առաջ։ Մասնակցությամբ։ Օժանդակությամբ, բայց սրանք հանցակից են, թե ով է եղել կալանավորներից, ի վերջո այդ միջադեպը Պարմի Մենաստանում չի եղել կամ Ռումինիայի Կուսանոցում, բայց եղել է մի միջավայրում, որտեղ կան հանցագործներ, կան դատապարտյալներ, կան կալանավորներ, այսինքն մարդիկ, որոնք հնարավոր է որ ինչ-որ մի բան անեն, բայց մենք ինչի ենք խորանում, թե որ կալանավորն է արել, մեզ կալանավորը չի հետաքրքրում, բայց ինձ առավել ցինիկություն, քան քրեակատարողական ծառայության այս հաղորդագրությունը ես չեմ տեսել։ Նայեք հաղորդագրության մեջ գրվում է, որ Վահագ Աբգարյանի վերաբերյալ այս միջադեպը եղել է, նայեք բառացի եմ կարդում, արտերկրում բնակվող քրեական աստիճանակարգության բարձրագույն կարգավիճակ ունեցող ազգության հայ անձանցից մեկի կողմից։ Սա ես չեմ գրել, սա դուք չեք գրել, սա գրել է Գոյունյանի օբյեկտը։ Հիմա ես ուզում եմ հասկանալ։ Մի հատ մեկը կարա բացատրի։ Այսինքն քրեակատարողական ծառայությունը իդեմս Գոյունյանի, իդեմս այս Ժդիմինյայի հաղորդավարի գրում են, որ այլ երկրից, արտերկրից մեկը պատվեր ա տվել։ Սրանք լրիվ ապուշ են, թե մեզ են ապուշի տեղ դրել։ Ես ուզում եմ հասկանալ, մենյուերով ա պատվիրել, Viber-ով ա պատվիրել, WhatsApp-ով ա պատվիրել, SMS ա ուղարկել, ծրարով փող ա ուղարկել, մեջներ սենց քառակուսի թղթի վրա պատվերը գրել։ Այսինքն, ինչ ա նշանակում պատվիրել, ում են պատվիրել։ Ում են պատվիրել, իրան են պատվիրել։ Մասնակցել պատվերի կատարմանը։ Այսինքն պատվերը, անկախ նրանից թե ով ա կատարել, Պողոսը, Մարտիրոսը, Փիլիպոսը, դա մեզ չի հետաքրքրում, բայց պատվերը իջացվել է վարչակազմին, որպեսզի վարչակազմը դուռ բացի, միջանցքները ապահովի, որ լույս չլինի, կամերաները չաշխատի եւ մարդուն տանեն սենյակ եւ մահափորձ լինի։ Հիմա ինձ հետաքրքիր է այդ պատվերը, որ սա sense անամոթաբար, կամ ցինիկաբար, կամ ապուշաբար, գրում են, որ գող ա պատվիրել, կամ աստիճանակարգի բարձրագույն կարգավիճակը դա գողն է, էլի։ Այդ գողը ո՞նց է իրանց պատվիրել, ում ա պատվիրել, ես հիմա պատասխան եմ ասում Ռուբեն Խալափյանին, թե Գոյունյանին, թե Նուբարաշենի պետին, ում ա պատվիրել, թե անձամբ Խսկիչին ա պատվիրել, թե ինչ է այդ ժամին պետը տեղում եղել, թե դրանից հետո ինչ է եղել, ուր են Վահագ Աբգարյանի առնոտ շորերը, ուր են։ Մենք դեռ կանադառնանք։ Եվ հիմա ուրիշ բան այնց հետաքրքրում, կներեք Արման, իմ մոտ ստեղծվում է մի տպավորություն, որ այս գողը հորինված կա, արտերկրում ապրող գող, մեկ հորինված, այսինքն պատվերը կատարվել է և իջեցվել է ուսադիրներ կրողների, ոչ թե վասմիկանեչնիկներ կրողների կողմից, թող իրանց արածը ինչ-որ գողի վրա չբարդեն, մենք չգիտենք, Այս եթե դու օպերատիվ բաժինը սենց ինֆորմացիա ունի եւ իր կայքում դնում է, սրա պատասխանը ով պետք է տա 3 ամիսա դեպքից անցել։ Եվ մի բան էլ ասեմ, այս Խալափյան կոչվողը եթերով սուտ է խոսացել, ասեմ ինչի։ Երբ որ ասել է, մենք անմիջապես պարզեցինք, փորձեցինք միջոցառումներ,
սուտ ես խոսում, գնդապետ, սուտ ես խոսում, որովհետև ամսի 26-ին ես Ինեսա Պետրոսյանի հետ, ես որպես տուժողի ներկայացուցիչ Վահագի վրա մահափորձերի, բազմաթիվ մահափորձերի գործով, Ինեսա Պետրոսյանը որպես նրա պաշտպան, մեկ այլ գործով, որտեղ ինքը որպես ամբաստանյալ է անցնում, այցելել են քրեակատարողական հիմնարկ, որտեղ հաջորդ դրանից 2 օր հետո դատական նիստ կար։ Եվ այնտեղ տեսնում ենք Վահագ Աբգարյանի այդ վիճակում ենք տեսնում։ Մենք ենք բարձրաձայնել, ես եւ Ինեսա Պետրոսյանը եւ դուք Արման, որ այս ինչա կատարվել, ավելին ասեմ, փետրվարի 25-ից մինչև մարտի 6-ը, անկախ նրանից, որ ես եւ դուք, եթե չեմ սխալվում, փետրվարի 27-ին ենք արդարադատության նախարարի փորձել ընդունելության հնարև ասել, որ քրեական ենթամշակույթի դեմ պայքարող երիտասարդ քո Պապայի ընկերոջ տղայի հիմնարկում, այսպիսի բան է եղել, մի հատ արձագանքի, մենք արձագանք չենք ստացել, և միայն մարտի 6-ին, իրավապաշտպան Արտուր Սաքունցը, երբ որ հարցազրույց է տվել, այդ հարցազրույցից հետո հենց մարտի 6-ին հատուկ քննչական ծառայությունը քրեական գործ է հարուցում, և ոչ թե մահապորձով հոդվածն էլ կարևոր չի, բա ուզում եմ հասկանամ, այդ բոլորը էշի ականջում քնած էին, Խալափյան այս ձևի ես օպերատիվ աշխատում, դու օպերատիվ չէ, կոոպերատիվ ես աշխատում հարգելիս, և դրա համար դու քո համար կդնես այդ Լյուդովիկ անկողինը, դու կմեկուսանաս մյուս կալանավորներից, որտև քո հետ շատ հարց ու պատասխան կլինի բերդում, նույն կալանավորների կողմից, ու կգնաս, կբռնես մյուս պաշտոնատար անձանց ձեռը, ում պատվերը կատարել եք, գողի վրա եք գցում սրա վրա, եթե դու գիտեք գողա, պարզ եք, միած հենց վերացական, եսին որդեղ մարս մոլորակի վրա բնակվող գողը պատվիրվեց, Վահագ Աբգարյանը 2 տարի 2 ամիս եղել է կալանավայրում, նա ինչ խնդիր պիտի ունենար արտերկրում ապրող, ես մի բան եմ ուզում հասկանալ, կարող է մերձեցման երեկոներ են արել, արտերկրից գողերին վերել են, որ քրեական ենթամշակույթի լեկցիա կարդան կալանավորներին, ուտեղ իրանք հագել են Վահագ Աբգարյանին, կարող է տենց բան կա, բանա կլուբ ինտերնացիոնալնի դրուժբի արտերկրից լեկտոր են վերել, դասախոս, որ կարդա աստիճանավանդակի մասին, կամ տենա ով ունի Վասմի կանեչնիկով, ով տրող կանեչնիկով զրոներում, 2 տարի ես մարդը, եղել է փակ հաստատությունում, Արման։ Որտեղ կոմունիկացիան Որտեղ չկա կոմունիկացիա, որտեղ առ երևույթ հեռախոսներ չկան։ Եթե հեռախոս կա եւ հեռախոսի միջոցով է եղել պատվերը, ինչ էր անը, այս հաղորդավարի, այ Ռուբեն Խալափյան, դե ուրեմն վեշերը հավաքի ու դույվն ու բարաշեն, կամ վարդաշեն գնա ու ինքնա մեկուսացի, ուրեմն այդ հեռախոսը քո թողտվությամբ է եղել, մենք բազմիցս ասել ենք հեռախոսը ինչ արժի կալանավայրում, սրանք մեզ ապուշի տեղ են դնում, սրանք հիմա ծածկվում են ինչ-որ գողով, այս ամբողջ կոնֆլիկտը բերում են, կներեք այդ բառը չեմ կարող հայերեն, ռազմորկայի մակարդակի Վահագ Աբգարյանի ինչ-որ կալանավորների մեջ, հետո սես նստեն նայն արդարադատության նախարարները, այո, մենք պայքարում ենք քրեական ենթամշակույթի հետ իրար սպանեցին, դու չես պայքարում, ընկեր ջան, դու քո տեղը նստած ես, դեպքից հետո, նույնիսկ հաց բերողի ժամանակ, պատգամավորներ էին գնում, որ հասկանան ինչ է կատարվում, բա այս քրեակատարողական եսիմ ինչ ծառայությունը սենց լուրջ բան է գնում, գողը պատվեր է, արդարադատություն է, դու գողերի հետ պայքարում ես, գողերի դեմ ես պայքարում, լուրջ դեմքով սենց կանգնում ելույթներ ես ունում, բա չգնացին մի տեղ ասես Ժորժ ջան, էս ինչ գող է, բա որ սա գողը դուք ինչ եք, որ գողի պատվեր եկան, այսինքն չկա գող, կա պատվեր, պետություն չեմ ուզում ասեմ, ուզում եմ ասեմ պետության ներկայացուցիչ ներկայացող, պագոնավոր, բայց հոգում Վասմի կանեչնիկներ ունեցող անձանց կողմից, որպեսզի Վահագ Աբգարյանին վերացնեն, որովհետև նման բան չի կարող լինի, թող ինձ մեկը այսօր այդ նույն արդարադատության նախարարը կանգնի ասի, թե այդ պատվերը ոնց է ինքը ստացել, որտեղից է եկել, փետրվարի 25-ին դեպք է եկել, այսօր մայիսի 25-ն է, մայիսի 25-ը սպասում են
Արյան հետքերը վերանա, նոր գնա ՀԿՑ-ն այնտեղ, ՀԿՑ-ի ոտքերն ու ձեռքերը ինչ որ մեկը կապել է, կարող պատանդեն վերցրել ՀԿՑ-ին չեն գնում այնտեղ։ ՀԿՑ-ն կյանքում գործ հարուցող չէր, եթե Արտուր Սաքունցը չխոսար։ Արտուր Սաքունցը մեդիա կենտրոնում խոսած, պարզ ներկայացրեց, սա եւ մի բան էլ ասեմ, եթե իրականում գողապատվիրում եմ քրեակատարողական ծառայությունը համագործակցում է գողի հետ, նա պատվերի չասում է գողը տալիս է, սրանք կատարում են պատվերը, բայց պարագայում Բադասյան, դու ինչով ես զբաղված, բաներ եք գրում, պրոյեկտներ եք գրում, դուք ՀԿ չեք, որ ծրագրեր գրեք գրանտ ստանաք, մենք ձեզ փող ենք տալիս, որ ՔԿՀ-ում սես դեպքեր չլինի, այս օպերատիվ բաժնի վասմիկանիշնիկներ չվեր կան ասենց բաներ խոսա, օպերատիվ բաժին, Բադասյանը չգիտի, որտեղ կյանքում ես մարդը, արդարադատության նախարարնելով, երևի ՔԿՀ չի էլ այցելել, սա է ցավը, եւ իմ համար զարմանալի է, պետությունը լռում է, ՄԻՊ-ը լռել է, այնի ամենուր ՔԿ-ում գողի պատվերով, դուք էլ քրեական ենթամշակույթի դեմ պայքարող կոստյում նեղ գարստուք հագած տղեկ եք սաղած, բայց դեր պայքարն ուր մնաց, բայց մենք գնացեք ասեք այդ որ գողնա գնան գողի հետևից ԱԾ ունեն, հələ սրանց գրած ապուշությունն ասում այլ երկրից, արդ երկրից, Արդ երկրից մեր պետական հիմնարկ պատվեր է իջնում, արդյոն վերացնելու եւ դա փորձում են կատարել։ Ու սրանք գրում են, որ այդքան ամոթ չունեն, որ հրաժարական տային նույն օրը։ Հիմա ինձ հետաքրքրում է, ԱԾ կոչվող է ստեղ էս կողքում գտնվող հիմնարկը։ Եթե դրսից գող է պատվիրում, բա ԱԾ-ն ինչ մարմնի մաս է տալիս, որ չի ապացուցում, կա գողը, был или мальчик, կա գողը, թե կարող է Բադասյանի պատվերն է, կարող է Գոյունյանի պատվերն է, կարող է Մկրտչյան Սամվելի պատվերից չիմանամ ում պատվերն է։ Բացի դրանից, եթե դուք դուռ եք բացում, մարդուն իջացնում հարկ տանում, ինչ եք ասում կալանավորներն են խփել, պագոնավոր է խփել, կարող է դրսից ոնց որ վերևի դուռն եք բացում, հենց էլ ներքևի դուռն եք բացում, ընդեղից կիլեր է մտնում, կարող է գող այնքան փողատվեք, կիլերը եք մտցրել, ով գիտի ինչ է եղել։ Եվ այսօր դուք ասում եք մենք սպասում ենք որ ինքը գա, սպասում եք որ երևի չեն ուզում պատվերի փողս դաչին հետ տան որ չի մեռածն են ոչինչ հարց չկա, այս ամենად նորից կբերենք, այս անգամ գլխից չենք խփի։ Բանալով դուռը կփակենք մեկ էլ ինչ իմանաս 10 օր հետո մարդուն կարող է հանձնուկ բերեն, մեջը պատրոն գտնենք, մեջը նարկոտիկ գտնենք, դրա համար դատենք, կարող է մարդը թունավորվի, հանգարց, մարդը բարձր շաքար ունի, կարող է կոմայի մեջ ընկնի, չհասցնենք, փրկենք, սև կոստյումներ հագնենք, գնանք պանիխիդային, հա? Միտն էլ ասի տեսակ ինչ եղավ, այդ հաց բերողի համար քանի հոգի դատապարտվեց, որ հիմա, բայց հիմա այս հաց են տալիս Նիկոլ Փաշինյան, ջան, այս մենք հեղափոխություն արեցինք, որ գնալով ավելի այլանդակ իրողություն տենանք փակ հիմնարկներում։ Որ այնինչ որ դրսում չէին կարողանային, հիմա պետական հիմնարկում են։ Այսինքն այս մարդու վրա մեկ աղթալայի վրա են կրակում, տանում են կրակողին իդե Նիկոլ Փաշինյան։ Ես վստահ եմ, որ դու լսում ես կամ քո ինչ որ մարդիկ լսում են։ Երբ են բաց տու։ Հին ռեժիմի օրոք աղթալայի կամրջի վրա մահափորձ կատարողին 13 տարի ազատազրկում է որոշել դատարանը։ Հեղափոխությունից հետո Նիկոլ Փաշինյանի իշխանության օրոք դատավոր Ռուզան Բարսեղյանը դատարանի դահլիճից մի տարի հետո ազատ է արձակում։ Հիմա ես ուզում եմ հասկանամ, մենք հեղափոխություն ենք արել կիլերների բաց թողնելու համար, հա? Կիլերներ բաց թողնենք, այսինքն, որ վազող թիրախի Բիգուշի Միշենի կյանքով ապրի դուրսը, Թուֆենկյանի մոտ մահափորձ եւ սպանություն է, չէ՞, իրողություն է, վիդեոներն էլ ունենք։ Ինչ կա, հիմա ես ուրիշ բան եմ ուզում հասկանալ, եթե իրականում կալանավորներ են կատարել, պատվեր իջեցվել է կալանավորների, ենթադրաբար, կարար իջեցվել կալանավորների, փաստաբանների միջոցով, ովքեր ելումուտ են ունեցել, փաստաբաններ Սահակյան Ռուբեն, Երվանդ եւ Լուսինե Սահակյաններ, բանատ ճաշտեք տենանք այդ ով տարավ պատվերը տեղ հասցրել, չէ՞ փողն է ինչ-որ մի ձևի պատվերի պիտի գնա տեղ հասնի, որ գնան դուռ բացեն։
Այսինքն ասենց ցինիկություն ես չեմ տեսել, բա հրապարակեք Գողի անունը, հրապարակեք ում միջոցով է պատվերը իջել, ով է հսկիչին ասել դուռը բացի, հսկիչի ինչի է խաբել Վահագ Աբգարյանն, ասել է պետն է քեզ սպասում ներքևը։ Ես էլ եմ ասում, Վահագ Աբգարյանը խնդիր չունի ոչ մեկի հետ, իր հետ խնդիր ունի այսօր պետության անունից ուսադիրներ կրող մարդիկ, ովքեր Վահագ Հարությունյանի ջաղացի վրա ջուր են լցնում։ Բայց եթե մենակ Վահագ Հարությունյանն լիներ, այսօր էլի կասենք նախկիններն են, բայց այսօր պարզվում է, որ ներկաները ավելի մեծ դերակատարում ունեն սրա մեջ, ավելի մեծ ով է տվել պատվերի փողը, ես գիտեմ ով է տվել, ես գիտեմ ով է տվել, եւ դրա մասին, եւ գիտեք ինչ, այո, ես ինձ վտանգի եմ այսօր ենթարկում Նիկոլ Փաշինյանի թողնի, որ նույնիսկ ինքը իմ կյանքի երաշխավորը չի, որտեղ ամեն հարցազրույցից հետո հարցակում է տեղի ունենում, Արաբկիրի ոստիկանապետը դամաշնիկներով իր կաբինետում նստած որևէ բան չի ուզում բացահայտի։ Հիմա այս հաղորդումից հետո եթե կանչասի Տիկի Պողոսյան գրեկով է, ինչ գրեմով է, գրացեք Ռուբեն Խալափյանից հարցրեք թե ով է։ Փաստորեն անկախ նրանից ով է պատվեր տվողը, պատվերի կատարմանը մասնակցել են վարչակազմի ծառայակիցները։ Ստացվում է, որ Վահագն Աբգարյանի կյանքին սպառնում է նաև հենց ինքը վարչակազմը, եւ այսօր ուզում են Աբգարյանին սպասում են ամենայն այնտեղ, որտեղ իր կյանքին վտանգ է սպառնացել։ Սա ինչ է նշանակում, սա մի բան է նշանակում, բնականաբար վարչակազմն է կատարողն եղել։ Առաջին կատարողը օժանդակել է։ Ну օժանդակել այստեղ ավելի շատ, գիտեք, այնքան սա շատ նման է, որ մեկի մեքենայից ասենք առաջ մագնիտոֆոն էին գողանում, ինչ որ մեկը նավոդկան էր տալիս։ Հիմա այստեղ նավոդկա տվողը եղել է վարչակազմը։ Փողը վարչակազմն է ուրեմն վերցրել պատվերի, սրանց էլ շամփան թուլապայ է տվել, ասել գնացեք դուռը բացեք, ձեր մեջքին կանացենք։ Այդ որ մի հսկիչը կարող է իր գլխից ձեռ քաշի, գնա գիշերով դուռ բացի։ Այդ նույն դուռ բացող հսկիչը կարա ներքևի դուռն է բացի, կալանավորներ ընդեղով դուրս գնան։ Դու հասկանում ես Արման ինչի մասին է խոսքը։ Պրագուկայի ժամանակ չի եղել, խցում չի եղել, չգիտեմ որտեղ սպորտ զալում չի եղել, չգիտեմ որտեղ չի եղել, այլ կոնկրետ դուռ է բացվել եւ իջացել։ Սրա համար ամբողջ քրեակատարողական ծառայությունը եւ արդարադատության նախարարը պետքա պատասխան տան։ Միպներ պիտի պատասխան տա, թե ինչի ինքը այս դեպքով չի գնացել։ Եվ հիմա դուրս է գալիս Մարինա Պողոսյան, իրավապաշտպան Արման Ղարիբյան, իրավապաշտպան Արտուր Սաքունց։ Պետության պարտականությունը մենք պիտի կատարենք։ Այս մարդը դրանից հետո, դեպքից հետո, շաքարային դիաբետ է ստացել, բուժում է ստացել հիվանդանոցում։ Այս ԲՀԿ-ն չի մտածում, կամ պետությունը չի մտածում, որ իմ պատճառով է այս մարդը գնացել ընկեր հիվանդանոցներ այս պանդեմիայի պայմաններում։ Եվ այստեղ ոչ շանտաժ կա, ոչ հիմա։ Մենք ու հիմա, ասում են Վահագ Աբգարյանին տանենք կալանավայր, լավ կլինի։ Ինչ է լավ կլինի։ Որ կալանավայրում լավ կլինի։ Այ Ռուբեն Խալափյան, դու բոլոր կալանավայրերում էլ կաս։ Բոլոր կալանավայրերում էլ վստահ կան հսկիչներ, որոնք փողով այդ դուռը բացելու են։ Հիմա մենք ոչ մեկ չի պատժվել դա անել։ Հիմա հարց եմ տալիս արդարադատության նախարարին։ Մենք գնում ենք, հասկացանք վեթինգ չեք անում։ Պետինգով բավարարվել են բոլորս։ Այն ինչ որ ես 2 տարի առաջ ասում եմ, այսեն սիրեցիք, միրեցիք, պրծավ։ Հիմա նա ուզում եմ հարց տամ ես։ Մենք խտրական արդարադատության ենք գնում։ Ես հիմա նայում եմ Դավիթ Սանասարյանին իր կասեցրել են վերջինիս պաշտոնավարումը իր դիրքում մինչև այս քրեական գործը կհասնի իր ավարտին։ Եվ կասեցրել են առաջին իսկ օրվանից փաստացի։ Բայց ես ուզում եմ հասկանամ, Նուբարաշենի վարչակազմին ինչի չեն կասեցրել։ Սրա պատասխանը ես ունեմ, ասեցի պապաները։ Հիմա ես ուզում եմ հասկանամ, այսինքն վաղը եթե պարզվի, որ Նուբարաշենի վարչակազմից Պողոսը, Պետրոսը, Մարտիրոսը, չգիտեմ, պետը, չգիտեմ ով է եղել։ Հիմա պետին տանում են մեկ այլ ՔԿՀ պետ, հետո որ ինչ անեն։ Ես ուզում եմ հասկանամ, դնում եմ Դավիթ Սանասարյան եւ ես։ Դավիթ Սանասարյանը մեկն էլ ապացուցված չի եւ շատ ավելի թեթև բան է դա, մարդու կյանքի իրավունքի հետ չի, մարդու ապրելու իրավունքի հետ չի։ Բայց ինչ է կատարվում։ Ես հիմա ուզում եմ հարց տամ այդ Բադասար Ռուստամին։ Էս ինչ է կատարվում։ Մի հատ հասկանամ, ինքը կասի, մենք դատարանների վրա ճնշում չենք գործադրում, որտեղ դատարանները չգիտեմ ինչ, եւ հետո կանցնի, որ վեյտինգ պետք չի աշխատավարձները բարձրացնենք, որ իրանք լավ ապրեն։ Մենք ինչ չանենք։
Փաստորեն կալանավայրում մարդու նկատմամբ պատվերով մահափորձ անելու համար դեռևս որևէ մեկը պատասխանատվության չի ենթարկվել եւ առհասարակ այս քրեական գործով ինչ գործողություն է արվել հատուկ քննչական ծառայություն։ Ասեմ, հատուկ քննչական ծառայությունում նոր նշեցի, որ Սարգսյունի հարցազրույցից հետո մարտի 6-ին հարուցվել է քրեական գործ, որը բացարձակապես Վահագ Աբգարյանին տուժող են ճանաչել, բայց ելի եմ ասում, ոչ Արնոտ հագուստներն են առգրավել, շատ քննչական գործողություններ կա, որ չեն արել։ Եվ հետո նստել սենց սպասել են, տեսնելով թե ինչա լինելու, արդյոք Առաջացյանի դատարանը գրավը կկիրառի, թե չէ։ Եվ մի բան էլ ասեմ, որ ինձ համար շատ մտահոգիչ է, ինչի հենց հետո է եղավ հարձակումը, եւ ինչի ես վստահ եմ, որ սա գողի պատվեր չի, այլ պատվերը գալիս է իրավապահ համակարգից, երկու բան նշեմ։ Նախ դրանից օրեր առաջ պատգամավորներ են ելումուտ արել Վահագ Աբգարյանի մոտ, որպեսզի Իմ քայլ խմբակցությունից եւ բնականաբար այս падգամավորների գնալ գալու ֆիքսվել է քրեակատարողական ծառայությունում եւ մնացած իրավապահ համակարգում, որտեղ դե Խալափյանը միշտ տեղյակ է, երբ հա դուր բացում, երբ հա դուր փակվում։ Այսինքն ակնհայտորեն ինչ որ ուժեր հասկացել են, որ հնարավոր է, որ երաշխավորությամբ կամ այլ կերպ Վահագ Աբգարյանի խափանման միջոցը փոխվի։ Եվ սա եղել է իրանց վերջի ճիգը, որ խափանման միջոցը փոխվելուց առաջ այս մարդը մահանա ի վերջո։ Սա մեկ, երկրորդը։ Փետրվարի 25-ին ժամը 6-ին 15 պակաս ես գլխավոր դատախազություն եմ մտել, գլխավոր դատախազի մոտ մտնելու նպատակով, որտեղ լրացուցիչ փաստաթղթեր է ներկայացնելու, թե Թուֆենկյանում ռեալ ովքեր են էլ մասնակցել Թուֆենկյան հյուրանոցային համալիրի մոտ Վահագ Աբգարյանի դեմ կատարված մահափորձին եւ ներկայացրել եմ այդ դատախազ եւ դատախազը զբաղված էր բնականաբար Գոր Աբրահամյանի մոտ թողել եմ ամբողջ փաթեթը եւ դա կարող եմ ապացուցել եւ կարծում եմ ինքն էլ չի կարող արդեն ասել չէ որից ժամեր հետո եղել է մահափորձը չեմ կարծում որ այդ 4 ժամվա մեջ այլ երկրում ապրող գողը հասցներ փողը տեղ հասցներ եւ ընդհանրապես այս ամբողջ քրեական գործի մեջ կարմիր թելով անցնում են մեծ գումարներ այսինքն այս 2 տարի 2 ամսվա մեր այն ինչ որ մենք նայել ենք այստեղ շատ մեծ գումարներ եւ միշտ ինձ հետաքրքրել է թե ով է ֆինանսավորողը որովհետեւ պրոյեկտը չես կարող իրացնել նման պրոյեկտ առանց ֆինանսավորման պրոյեկտ ասելով ինչի նկատի ունեմ մենք ունենք հստակ հեռախոսային խոսակցություն երբ Քար հանքի տեր Տարոն Աբգարյանը Արմեն Հարությունյանին հեռախոսով ասում է, որ Վարդան Անտոնյանին դա Ախթալայի կամրջի վրա մահափորձ կատարողն է, որը 13 տարի ազատազրկված է եղել, դատական ակտ է եղել, ասում է, որ ես նրան հեսա հանելու եմ, հանողները փաստաբանները չեն, ուրիշ մարդ է, ես քեզ կասեմ, ով է սաղ տվածը։ Այսինքն փողը տրվել է։ Եվ ինչ է տեղի ունենում հեղափոխությունից հետո այդ մարդուն Ռուզան Բարսեղյանն ազատ է արձակում։ Ավելին ասեմ, մենք երևի թե մեր փոքր ռեսուրսներով ավելի շատ տվյալներ ունենք, մենք նույնիսկ գիտենք հստակ գումարի չափը ինչքան գումար է տրվել։ Գումարը փոքր չի։ Հիմա այդ գումարին գումարում եմ Լուսինե Սահակյան, Երվանդ Վարուսյան, որոնք 2 տարի 2 ամիս մի քիչ երևի ավել պաշտպանում են Կամո Փիրուզյանի իրավահաջորդին, որը որևէ տեղ չի աշխատում, ավելին ունենք վերջինիս ուղղակի չեմ ուզում անդրադառնալ ապրելակերպը ապացուցող նկարներ, թե վերջինս ոնց է սգում իր ամուսնու մահը տաշի տուշիներով տղամարդկանց հետ այլև այլ, ելնելով իր մասնագիտական գործունեությունից այսօր Ալավերդիում, եւ այդ մարդը ըստ էության գումարների չի տիրապետում, որպեսզի կարողանար վճարել թանկարժեք փաստաբանների վարձերը, վարձավճարը։ Փաստաբաններն ասում են, որ իրենք հարազատ են եղել սպանված անձի հետ եւ փող չեն վերցնում նրան։ Բան չասեցի, ուրեմն ես եթե իրենց տեղը լինեի, փաստաբանական էթիկայի մեջ կմնայի եւ ընդհանրապես կան նման մի ասացված, ասում են, ասա ընկերդ ով է, ասեմ դու ով ես, ես ողջունում եմ, որ վերջապես մենք գիտենք, որ իրենք հարազատ են, մենք նույնիսկ գիտենք ավելի մանրամասը թե Կամո Փիրուզյանին ինչու են պաշտպանում, որտեղ դա կապված է մի
գողության դեպքի հետ Կամո Փիրուզյանի հետ եղել է նաև նույն Տարոն կամ Աբգարյանը կամ Արտուր Աբգարյանը, չեմ հիշում հստակ, ոսկերիչից ոսկի վերջը մի պատմության հետ եւ այլ պատմությունների, ես ցավում եմ այդ փաստաբանների համար, որ իրենց հարազատները Վարդան եւ Կամո Փիրուզյանները դրանք են անձիկ են, որոնք նույնիսկ խմբակային բռնաբարության համար են դատապարտվել, միգուցե եւ Երվանդ Վարոսյանին եւ Լուսինե Սահակյանին դա հաճույք է պատճառում խմբակային բռնաբարությունը, ես չգիտեմ, բայց ես զերծ կմնայի հայտարարելու, որ նման մարդիկ իմ մտերիմներն են եւ գաղտնիք չի, որ վերջիներս դատապարտվել են թե թմրանյութերի իրացման, թե կողոպուտ, գողություն եւ այլ, այսինքն 7-ից 8 դատվածություն ունեն ամեն մեկը։ Եթե իրանք են իրենց հարազատները, սրանով մեկ անգամ եւս ապացուցում է այն փաստը, որ ես հիմա եմ ուզում անդրադառնամ առաջ անցած, որ Լուսինե Սահակյանն եւ Երվանդ Վարոսյանը այս գործում փաստաբաններ չեն լոկ, նրանք այս գործի մասնակիցներ են, թե մասնակցության չափը կամ էտապը որ մի մահափորձին են մասնակցել, դա պետք է որոշի, նեմար ասեմ նախաքննություն ծիծաղս է կգա կամ դատախ, ես չգիտեմ ով պետք է որոշի, իրականում չգիտեմ, մենք չունենք տենց մարմին, որը որոշի։ Բացի դրանից մենք նստել հաշվարկել ենք Սահակյան Ռուբիկ կոչված դատապաշտպանի, փաստաբանի, որը բոլորս գիտենք, որ Քոչարյանի շահերն է պաշտպանում, նրա հոնորարները, Թուֆենկյան հյուրանոցային համալրի մոտ մահափորձ կատարած Կարա Դավիդովի եւ Բլբուլյանի պաշտպանն է, մի անձանց պաշտպան, որոնք ազգանուններ փոխած մարդկանց, այսինքն միշտ թաքնված եւ քրեական աշխարհի ներկայացուցիչ, ել չեմ ուզում նրանց քերիների արածներին անդրադառնամ եւ այլն, Ալավերդիում այդ սպանություններին, Կարեն Սոխակյանի սպանությանը եւ այլ, որ այդ նույն կլանի միջոցով է կատարվել։ Միգուցե սա եւ վերջիներս բազմիցս թմրանյութի օգտագործման եւ դրանցից մեկը հիմա մետադոնի վրա է։ Հիմա կարող է Սահակյան Ռուբիկներ ասել, որ դա իր հարազատներն են, որը կլինի իր պատկերը, այսինքն մենք շատ լավ հասկանում ենք այդ հարազատ բան, այդ լացակումած տողերը, եւ բացի դրանից մենք գիտենք, որ այդ գումարները հաշվելով անընդհատ հետաքրքիր էր, թե ամեն դեպքում ով է պրոյեկտի դոնորը, ով է գումարներ բաժանողը, եւ շատ պատահական կամ երևի թե մեր հետաքննության, բացի դրանից ապացույցներ ձեռք բերելով, մենք եկանք հասանք ներկա իշխանություններում բավականին մեծ հարգանք վայելող մի օլիգարխի, որը հետաքրքրություններ ունի եւ Լոռու մարզում եւ Ալավերդիում եւ փաստացի այս ծավալի գումարները հասու են միայն մի մարդու, որտեղ այստեղ գումարները 50,000 չի, $100,000 չի, $200,000 չի, բավականին շատ գումարներ է, եւ դա ամենացավոտ հարցն է Սահակյան Ռուբիկի, Լուսինեի եւ Երվանդի համար, դրա համար Երվանդ Վարոսյանը երևի գիտեք մարդիկ որ ցայտնոտի մեջ են սխալը հետևից են թույլ տալիս դատական process-ի ժամանակ սկսեց իր կուրծքը ծեծել ասել որ Կամո Փիրուզյանը իմ հարազատն է, մեր տան անդամ է, ես չգիտեմ ինչ, օքեյ։ Վերջերս այս փաստաբանական թիմին միացել է նաև Էրիկ Ալեքսանյանը, որը Արմեն Գևորգյանի փաստաբան, այսինքն ամբողջ քոչարյանական թիմը, որը հասու չի հասարակ քաղաքացու, պաշտպանում դեմա դուրս եկել Վահագ Աբգարյանին։ Հիմա այս բոլորի հոնորարները, որ իրար գումարեն, ես կարծում եմ, որ այս խեղճ օլիգարխը եւս շուտով կաղքատանա, որտեղ Վահագ Աբգարյանին չենք թողնելու, որ սպանեն։ Եվ հիմա ես Նիկոլ Փաշինյանին ուզում եմ դիմեմ եւ ասեմ, որ 2 տարի առաջ ընդամենը մեզ բոլորիս հրապարակներում ասում էր, որ ինքը մեզնից մեկն է եւ մեր կյանքի երաշխավորն է նաեւ։ Չեմ ուզում, որ դուք խտրական երաշխավոր լինեք, հարգելի վարչապետ, որտեղ ես ուզում եմ, որ դուք եւ իմ կյանքի երաշխավորը լինեք, եւ Վահագ Աբգարյանի կյանքի երաշխավորն եք, եւ բոլոր Հայաստանի Հանրապետության քաղաքացիների, ոչ թե այսօր, այս ամբողջ իրողությունը, որ մենք նայում ենք, սրանք փողը վերցրել են, սպանությունը չեն կարացել կատարել, հիմա փոխանակ զդաչին հետ տան, ասում են բերեք շուտ, մենք սենց լավ պատրաստվել ենք, կոմայի մեջ կընկնի կամ ճնշումը կբարձրանա, չենք հասցնի շտապօգնություն կանչել կմեռնի։ Իդեպ, այս ինչ էր անում այս օպերատիվ գնդապետին, մի հատ հարց տամ։ Դուք հետաքրքրվել եք այդ պահին, որ այդ դեպքը կատարվել է, ինչու շտապօգնություն չի կանչվել։ Եթե դուք ասեք, որ կարիքը չկար, ես որոշ բաներ ունեմ, որը կշպրտեմ ձեր երեսին կտեսնեք, որ կարիքը կար։
Էլ ինչ որ նախաքննության մարմինը չի արել։ Եվ հիմա շատ հետաքրքիր բան է, 3 ամիս լռելուց հետո, դրանից հետո Վահագ Աբգարյանը հիվանդանոց է ընկնում, գիտեք, 2 ամիս բուժման մեջ էր։ Այդ ՀԿՑ-ի քննիչը զբաղված էր, հետաքրքիր է։ Դրանից հետո ապրիլի 1-ից դրանից հետո նորից հետագնում Նուբարաշեն։ Դրանից հետո ապրիլի 1-ից ազատության մեջ է եղել, այսինքն ազատության մեջ գտնվելով ինքը ավելի անկաշկանդ է եղել եւ գտնվել է հավասար պայմանների մեջ թե քննիչի թե այլոց հետ։ Այսինքն սպասել են, որ դատական ակտը բեկանվի, այսինքն սա նախապես պլանավորված ակցիա է, այստեղ խոսք գնա միայն դատավորի մասին, նույնիսկ ծիծաղելի կլինի։ Դրա մասին մենք 3 շաբթի օրը հատուկ ռեպորտաժ ենք անելու։ Այսինքն իրանք սպասել են, որ այս դատական ակտը, ռեսուրսներ իրանց ձեռն է, գրիչն իրանց ձեռն է, մուրճ իրանց ձեռն է, պագոնը իրանց վրա է։ Մենք ստեղ քրեական ենթամշակույթ, գող, չգիտեմ ինչ, դրանց հետ գործ չունեն։ Սրանք սպասել են, որ Վահագ Աբգարյանի ազատության մեջ գտնվելը վտանգվի, դատական ակտ կայացվի հետ տանելու, որ վերջինս գտնվի այն պայմաններում, որ նույնիսկ չկարողանա ինչ-որ բան արտաբերի, նոր վազելով այդ քննիչը զանգում, շուտ-շուտ ես որ եկեք ցուցմունք տվեք, այդ ինչի, որտեղ դեր պաժառընկեր քննիչ ջան, ՀԿՑ-ի։ Սասուն Խաչատրյան, դու ընդհանրապես ինչով ես զբաղված, դու ինչ չկարացար քո Վանեցյան հեռախոսային խոսակցությունը ապահովագրես, որ ալամ աշխարհ չլսի։ Դուք ես ինչով եք զբաղված։ Եվ այստեղ Սասուն Խաչատրյանի մասնակցությունն էլ է շատ հետաքրքիր, որտեղ այս գործով վերահսկող դատախազ եղել է ինքը։ Այսինքն ինքն է չի պարկելու մեջքի վրա, դե Արտուր Դավթյանի մասին չենք խոսում։ Եվ չգիտեմ, եթե հարց ունեք, ես ուզում եմ որոշ բաների անդրադառնամ վկա եւ այլն, եթե դուք հարց ունեք, ես կպարտասխանեմ։ Նախ ուզում եի արձանագրենք, որ ցավով արձանագրենք, որ փաստացի նույն անձի նկատմամբ նախկին իշխանության օրոք եղել է 2 անգամ մահափորձ, երբ նա գտնվել է ազատության մեջ, իսկ ներկա իշխանության օրոք մահափորձ եղել է, երբ նա արդեն գտնվել է պետության վերահսկողության ներքո կալանավայրում։ Սա զուտ արձանագրենք, որպեսզի չստացի, որ միայն նախկին իշխանության օրոք է մահափորձեր տեղի ունենում Հայաստանում կամ առավել ևս պատվերներ, ինչպես իրենք։ Եվ փակ հաստատությունում, գիտեք, փողոցում մարդու վրա կրակելը, մահափորձ անելը շատ ավելի հեշտ է։ Նախ մարդը կարող է վազի փախնի, մարդը կարող է պաշտպանվի, մարդը կարող է թիկնապահ ունենա, բայց դեռ վազելու տեղեր չկա։ Վազելու տեղեր չկա։ Իմ մոտ գիտեք ինչ տպավորություն, Կոլումբիայի բանտերից մեկի մասին խոսանք մենք։ Կամ ամենահետամնաց աֆրիկական երկրների, որտեղ մարդու իրավունքները պաշտպանված չի։ Ժողովրդավարություն, Նիկոլ Փաշինյան, էսա քո ժողովրդավարությունը։ Այսինքն դրսում այդ նույն Աղթալայի կամրջի վրա արել են, մարդը չի պատժվել, դուրս է նա։ Տարոն Աբգարյանն ասում է, ես ազատելու եմ ու տալիս ազատում է մարդուն։ Ինչի մասին է խոսքը։ Դրանից հետո Թուֆենկյանում համալիրի մոտ մահափորձ, պատվեր չի դրված այդտեղ, գրած է տենց ուղղակի օդի ծնգան կրակեցին։ Այդ մարդիկ իրանց համար մետադոնի տակ, այնպես լրված են այդ նույն 3-րդ հարկում։ Իսկ իրանց անուն ազգանունը նորմալ չգիտեն, որտեղ այնքան են փոխել անուն ազգանուն, չեն կարողանում ասես ու ցուցմունք չեն տալիս ընդհանրապես, հիմա ով է քրեական ենթամշակույթ։ Ես սա ինչի եմ ասում, որտեղ մի քիչ առաջ անցա, ստեղ ես կարդա նորից ուզում եմ հետ գամ եւ միշտս կշարունակեմ։ Այս նույն էս սրանց հիմնարկությունը, այս քրեակատարողական ծառայությունը գրել է, որ Վահագ Աբգարյանը քրեական աստիճանակարգության մեջ որոշակի դիրք զբաղեցնող։ Ես հիմա ուզում եմ ասեմ, սրանք բեզաչոպիկ են, սրա պատասխանը ով է տալու։ Դուք ո՞նց եք իմացել, այ Ռուբեն Խալափյանի հիմա ես քո համար սեմինար անցկացնեմ, թե քրեական ենթամշակույթին հարողը ոնց է որոշվում, թե շաբաթական սոցիալ հոգեբանների ինչ հաշվետվություն են ներկայացնում, օպերատիվ բաժինը, որ այս մարդը Օմարի մեջ է, վերջը 1000 տեսակ չեմ ուզում հիմա երկարացնեմ եթերը, բայց մենք թուղթ ցույց տուր, որ աչքդ կողեմ, որ չկա։ Աչքդ կողեմ այդ թուղթը, չմտցնեմ, որ դու տեսնես, որ չկա։ Այս կարգի անբարոյականություն կարա լինի, եւ այս անբարոյականությունը սկսվել է Սերոբ Հարությունյանից, Բերդի նախկին պետից, որը պատվերով, որը այսօր քրեական հետապնդման տակ է։ Այսինքն մենք ում մասին խոսացել ենք ամիսներ առաջ, վերջում պարզվել է անցագործա։
Եվ այսօր դու ասում են այս մարդուն, դու դուրսը կարող է փախնես, արի քեզ տանենք հիմնար, որ կողքներս լնես, որ տեղն ու տեղը մեռնես։ Նիկոլ Փաշինյանը դու մեզ ձեռ ես արել։ Մենք այս հեղափոխության ջատագովներն ենք եղել։ Այս հեղափոխության համար մենք կյանք ու արյուն ենք դրել։ Մենք չենք քայլել, ու չենք քայլելով եկել ազգային ժողով, որ փափուկ տեղը նստենք։ Մենք քայլել ենք ու չոչ չենք անում ոնց որ այսօր ոմանք։ Դու հիմա մեզ ինչ ես ուզում ասես, որ այս մարդուն պետքա տանեն սպանեն ու դու խոսաս ժողովրդավարությունից ու արժեքներից 15 օրը մեկ եթեր ա մտնում վարչապետը ասում, դավաճաններ կան։ Այս դավաճանների անունները ցուցակով քեզ տվել ենք։ Այն որ այս դավաճանները չեն պատժվում, սա բերում է ինձ մի այլ դիրքորոշման, որ այս գոյություն չունեցող գողը ինչ որ մի ուրվական է, որ բոլորիդ այդ պատվերը տալիս է։ Գոյություն չունեցող չկա տենց մարդ։ Չկա, սրանք գողով ուզում են ծածկվեն, իրանց կարմիր վկայականների քիչը գցել են իրանց վրա, որ բերեն էլի եմ ասում, ռազմորկայի մակարդակ, ծեծ, սենց բառեր են օգտագործում։ Դուք եք ծեծվելու ժողովրդի կողմից, որտեղ խաբել եք ժողովրդին բոլորդ։ Մենք ես անձամբ սրանց աշխատավարձ տալու չունեմ Արման, որտեղ սրանք ամենապիղծ բանն են անում։ Դուրսը մարդուն չեն կարողանում սպանել։ Ասում են արիներ սպանենք։ Նախկինի ձեռագիրը, նախկին ռեժիմի ձեռագիրը էլ ավելի այլանդակ, վստահ եմ, եթե նախկին իշխանությունների օրոք մենք այսքան բարձրաձայն ենք, գոնե 3 հոգի ձևական գործից կհանեին։ Գոնե Գոնե Արփինեն փեշերը կքշտեր կգնար մի հատ նուբարաշեն տենար այդ ինչ ա եղել, որ գար կամ գնար Ստրասբուրգում խոսար կամ չգիտեմ որտեղ խոսար։ Այս ինչ եղավ այս պատգամավորներին, որոնց մենք ընտրել ենք։ Դո Վահագ Աբգարյան չի, Մարտիրոս Պողոսյանն է։ Թե մենակ Ստեփան Մարտիրոսյանի համար են վազելով գնում, որտեղ փարակ է։ Հա? Այս ինչ է ալնում, մարդու կյանքը չի հետաքրքրում, հա ոչ մեկին, եթե սենց են անելու, մենք համարժեք պատասխան ենք տալու, որովհետև այս երկրի տերը մենք ենք։ Մենք ենք, Նիկոլ Փաշինյանն այս երկրի կառավարիչն է, մենք իրան վստահել ենք, որ մենք խնդրում ենք, որ դու լավ ղեկավարես այս երկիրը, բա հիմա այսօր այս մարդուն ուղարկում եք այնտեղ ու որևէ մեկը հանգարցից չասի դատական ակտ կա։ Գիտեք ինչ հարգելի պարոն Փաշինյան, անցյալ տարի դատական ակտ կար, որ ասի գնանք դատարանների դռները փակենք, մուտքերը, ելքերը, չգիտեմ ինչը փակենք։ Եվ հույս արթնացրեց, որ դատարանները դիպարեփոխ։ Այո, եւ ինքն էլ է հավասար քաղաքացիի հետ, ես իրա խոսքերն եմ ցիտում, եթե այդպես չի թող ասեն, եթե ինքը փագում է, ես էլ եմ փագելու։ Այսինքն մենք այսօր դատական ակտ ենք կայացնում, ոչ, մենք այսօր մահապատժի վճիռ ենք կայացնում կոնկրետ անձի, որը Բերթերի աշխատակազմի հետ խնդիր ունի, թող տանը Բադասյան իրաց տունը պայվա Գաբերյան միջև դատաքննության ավարտի ինչ կլինի, որ բա քաղաքացի ենք, բա մենք բոլորս սիրո հանդուրժողականության թավշա, թող Փաշինյանը տան իրաց տունը պահի, ինչ ա եղել որ, ինչ ա եղել, չտանենք ՔԿՀ, որ վարչակազմը վերացնի եւ նախկինների ձեռագիրը այսօր ակնհայտ կրկնվում է։ Ես մեր հետևորդներին հիշեցնեմ, որ 18 թվականին Գաբերյանը կալանավորվել էր մենակ մի բանի համար, որ կալանքից 1 օր առաջ հունվարի 16-ին եւ 17-ին հանդիպել էր առաջի Էմիլ լրագրող Սոնա Հարությունյանի հետ եւ որոշել էր որոշ մանրամասներ հայտնել, թե ոնց է վարչակազմը, Սերժակազմը, Վահագ Հարությունյանակազմը, այն մյուսները են Լուսինե Երևանդեն մուծիները իրար հետ ինչա կատարում, որ ինքը քրեական հեղինակություն չի եւ պետք չի մարդուն հեղինակություն է, հեղինակությունը լինելը վատ բան չի։ Ես էլ եմ մեր թաղում հեղինակություն։ Եթե Բադասյանին չեն ճանաչում ինքը հեղինակություն չէ, չի շնորհ որ հեղինակությունը լինելը վատ է։ Ավտարիցետ է, լավ բառ է, բայց ոչ ուղղովն է ավտարիցետ։ Այս մարդը որոշել է հարցազրույց տա Եվ ժամը պայմանավորվեր Սոնա Հարությունյանի, Փառք Աստծո, ես, Սոնան, դուք դեռ ողջ ենք։ Պայմանավորվել էր հունվարի 18-ին ժամը 12-ին պետք է առաջի էմում հարցազրույց տա։ Հունվարի 18-ին առավոտ իրան կալանավորել են, որ չտա այդ հարցազրույցը։ Հիմա օրեր առաջ մեր գրասենյակից այս մարդը հարցազրույց տվեց,
Հիմա ուզում են կալանավորեն հարցազրույցից 10 օր հետո։ Բայց հարցազրույցը ես ինչ է, ես օպերատիվ գնդապետ, արդարադատության նախարար, վարչապետ, վարչապետի խորհրդական, չեմ հիշում ազգանունը, շատ պատկառելի աղջիկ էր, մեծ հաճույք ստացա շփվելուց, Աննա, որին ներկայացրել եմ այս բոլոր փաստաթղթերը։ Բա դուք այս Վահագ Աբգարյանը, որ խոսում եք, սուտ է խոսում, անուններ կար մեջը պետության։ Բա ինչի չեք արձագանքում, այ ԱԱԾ, խի չես արձագանքում, թե ԱԱԾ-ն գողի պատվեր կատարողա, սրանք լրիվ ապուշ են, մեզ էշի տեղ են դրել։ Ես էլ եմ ուզում պատվեր տամ, մի հատ թող ձևն ասեն, ես ոնց զանգում եմ սոված եմ, բայ եմ, ուզում եմ բերդում պատվեր տամ, չի լինում, ասում են չեն կատարում, մենյուեմն է չի կատարում, անի պլուս առաքումն է չամ, ումով պատվեր տամ, ես էլ հարցեր ունեմ լուծության, իսկականից մեզ ձեռ են առնում, այն ինչ որ այս ներկա իշխանությունների օրոք այս ցինիկությունը կատարվեց եւ 3 ամիսա լռում են, վաղն են որոշը Վահագ Աբգարյանին կանչեն հարցաքննել Բերդ գնալուց 5 րոպե առաջ, սրանք ում են էշի տեղ դրել, թող փակեն այդ հիմնարկները, մարդու կյանքի իրավունքը վերա բոլոր իրավունքներից, թիրախային խմբում գտնվող, սրանք այնքան շուտ է պետք սպանել Վահագին, որ նույնիսկ այս պանդեմիայի պայմաններում, երբ ապացուցեց, որ մարդը շաքարային դիաբետ եւ հիպերտենզիա ունի եւ քանի հատ շտապ օգնություն է գնացել ՔԿՀ իրեն դեղ պահվելու ժամանակ բարձր ճնշման համար, ասում են ոչինչ ախպեր, գնա քու ոտով մեռի շուտ այնտեղ։ Հիմա դուք ուզում եք, որ ես իրավապաշտպան, դուք իրավապաշտպան, ասենք հա լավ է, չէ շատ վատ է, ու Վահագի կյանքի երաշխավորն ու պատասխանատուն այսօր Նիկոլ Փաշինյանն է։ Եվ ես իրան հորդորում եմ, այդ Ռևազյանի մասին այն բանը, ինչ է, Արտյոմ Խաչատրյանը 2 տող գրեց, ԱԺՆ-իստ են հրավիրում։ Այդ նույն Արտյոմ Խաչատրյանը մեր մասին որ գրում էր, այդ ժամանակ ձեն չէին անում։ Բա հիմա ԱԺՆ-իստ հայտարարեք։ Տեսեք արդարադատության նախարարն ինչով է զբաղված, քրեակատարողական ծառայության պետք ինչով է զբաղված։ Իրանք են դրել գողից պատվեր են ստացել։ Նիկոլ Փաշինյան, ճշտի ոնց էր այդ պատվերը ստանում։ Կարող պատվեր ստանան քեզ խփելու։ Ես չգիտեմ, մեզ կարող է այսօր տուն չհասնեմ։ Եթե այս մարդիկ այնքան ցինիկ են, որ հաղթանդամ տղամարդ են ուզում բերդում վերացնել, ինձ ինչ ա եղել մենակս տուն գնալուց։ Քանի անգամ եմ ես այդ սպառնալիքների մասին ասել։ Չես կարող մեր կյանքի երաշխավորել։ Գնա մենք կդառնանք մեր ամբողջ երկրի բոլոր քաղաքացիների հատառհատ կվերցնենք էլեկշնը, բոլորի տակ կստորագրենք, որ իրանց կյանքի երաշխավոր են։ Այսօր արդարադատության նախարարը իրավունք չունի զբաղացնի այդ պաշտոնը, մինչև ծառայողական քննություն չանցկացվի, մինչև չպարզվի, թե այս բանը օպերատիվ Ժդիմինյան որտեղից է հայտնվել, որ ով է իրան այդ տեղեկությունը ասել, որ Վահագ Աբգարյանը պիտի կալանավորի, որ ինքը նստած ռեմոնտ է անում, թե մատրաս է փոխում այնտեղ, թող գնա իր օպերատիվ բաժնի տեղեկություններին տեր կանգնի։ Էլ եմ ասում, ես հարկ չեմ մուծելու հարկ, ես սրանց փող տամ, որ սրանք էս անեն, ում տամ փող, ոստիկանությանը, որ իրանք կանում են, մարդիկ հիվանդանոց մտնում, մարդ են վնասում, հա են նորադուզի դեպքերը, տամ քրեակատարողական ծառայությանը, որ մարդը այնտեղ իրանք պատվեր են կատարում, վերջում է անամոթաբար չեն գրում, որ կարող է Վահագ Հարությունյանն է, կարող է Արտուր Դավթյանն է, կարող է այս օլիգարխն է, կարող է Լուսինեն Սահակյան պատվեր տվել, որտեղ Ախթալայում հետաքրքրություններ ունի, ես ինչ իմանամ ով է պատվեր տվել, ինչ է կանոնը դնում վերացածին գող, վերացական, բա Վահագին է տարեք վերացական տեղ, Նիկոլ Փաշինյան, Վահագ Աբգարյանի տարձեր տունը պահի, մինչև դատաքննությունը ավարտվի, որ այս մարդու գլխից մաս չպակասի, ոչ մեկ փախնող չի, Վահագ Աբգարյանը այս ձեր բռնածների պես լակոտ չի, որ վազի Ռուսաստանի դեսպանատուն այս կորոնավիրուսի պարագայում ունդեղից փախնի, թե էլ ինչ ա եղել, 3 շաբթի օրը ես ձեզ մի հատ ինձ եթեր եմ տալու, որ դուք իմանաք, թե ով ում ա զանգում, որ ով ում փախնի, բավական ա, ամոթ ա ձեր արածները, ես էլ եմ ասում, ես աղա որտեղ գիտեք ինչ, կարող ա շատ մարդկանց համար անուն ազգանուն ա, բայց երբ որ մարդու հետ խոսում ես, նայում ես մարդու մոր աչքերին, Արման ջան, չես կարա թողես, որ վաղը տանեն Բերդում, այս օպերատիվ Ռուբեն Խալափյանը տանի մատաղանի, որտեղ ինքը պատվեր ա ստացել։ Մինչև չպարզեն,
դատական ակտ կա, որևէ խնդիր չկա, բայց մենք պետք է պարզենք պատվերը ով է ստացել, ով է կատարել, դրանից հետո վահագին տանեն, ցմահ պահեն, բայց այս պարագայում մենք վահակ չունենք տալու, ու սա չի նշանակում դատական ակտ չկատարել, սա նշանակում է մարդու կյանքի իրավունքին տեր կանգնել եւ փրկել։ Ինչի պետք է մենք էլի ընկնենք օրներն ու տարբեր տեղեր։ Թող պարզեին, բայց 3 ամի ժամանակ ունենք, այսօր պարզած կլինենք, ասեն, գիտեք ինչ Մարտիրոսներ, Փիլիպոսներ էս էր, հիմա անվտանգ իրավիճակը մենք ասենք, առեք Վահագն Աբգարյանին տարեք։ Այսօր Վահագն Աբգարյան չկա գնալու որևէ ՔԿՀ, որտեղ բոլոր ՔԿ-ների պապաները սրանք են։ Պատվերը նորից եմ կրկնում 150-րդ անգամ, կամ արդարադատության նախարարի միջոցով է իջել, որ հսկիչը ռիսկ արել դուր բացի։ Կամ Գոյունյանի միջոցով է իջել, կամ էս ինչ էր, Զիմինյայի միջոցով է իջել, Ռուբեն Խալափյանը ինչա։ Ես չգիտեմ, կամ փաստաբաններն են տարել փող տվել, ասել են գնացեք մարդ խփեք, հսկիչներին են տվել, Պաշտպանյաններին։ ՀԿՑ գնացող էլ չկա։ Գնում ենք ՀԿՑ ինչ անենք, Գարչիցը Պոսլե Աբեդը, հա։ 3 ամիսա ՀԿՑ-ն գործերը դրելա այն փափուկ տեղի տակ ու նստելա, հա։ Ազգային ժողովը մարդու իրավունքների հանձնաժողով չունի, քորեն, խուլեն, չեն տեսնում, ինչ նախկին իշխանություն է, այս ներկային մասի խոսանք, եւ այսօր Արման, իմ մոտ մեկ այլ մտահոգություն էլ կա։ Վահագն Աբգարյանը եւ 4 հոգի այդ քրեական գործով ակնհայտորեն պայքարում են Վահագն Հարությունյանի դեմ, Վահագն Աբգարյանը դատաքննության ժամանակ էլ է հայտարարել եւ տուժողա ճանաչված Վահագն Հարությունյանից այն մնացածներ։ Պետք է Վահագն Հարությունյանը վերականում, արդեն այս կալանքի հարցը լուծեցին, որ Ալավերդին իրանց ֆազենդան լավ նարկատրաֆիկը գնա, 6 ամիս ասում նարկատրաֆիկ կա, իմ ասածը ճիշտ չի, քնած Արտուր Դավթյանը, հորում գեղում պարկելա քնելու, ԱԱԾ-ի պետս კი չգիտեմ ազգան, քիչ են ասում դու սուտ ես խոսում, որտեղ շատ լավ գիտեն, որ ես ճիշտ եմ խոսում։ Վահագն Հարությունյանը դե փախաստղա նստած է, երևի ստեից գրեփ են անում այդ նարկոտիկի առևտրով, իրանց բերնով, իրանց լեզվով ասեն, որ այս քրեական ենթամշակույթ կրող պագոնավորները հասկանան։ Չկա Հայաստանում քրեական ենթամշակույթ, քրեական ենթամշակույթը այսօր իրավապահ համակարգում է վխտում, իրան գողին ծնում են, անունը դնում են գող։ Ստե վասնիկանիշնիկա, ստե պագոնու բաց են թողում, ու սենց ուրվականի հետ պայքարելու համար Եվրոպաներից փող են ստանում, որ քրեական ենթամշակույթի հետ են պայքարում, բայց չեն վախում, որ սրանց կեղտերը, սա ջրերը, սա դուրս գալու։ Հասկացանք, հիմա է կորոնավիրուս, բայց ոչ մեկ վաղը միսօր Ստրասբուրգի բանի ճանապարհը չի փակելու։ Այս ինչից են սրանք խոսում։ Գնում են դե մեծ մենք ժողովրդավար երկիր ենք, ժողովրդավար, էսա է ժողովրդավարությունը, որ այսօր այս սրա ֆոնին Վահագն Հարությունյանը ու ես իրավունք ունեմ խոսալ, այս մարտի 1-ով եմ տուժողի ներկայացուցիչ, կանգնում է այնտեղից ինտերվյու է տալու, Նիկոլն ասում չես ուզում դու մարտի 1-ը բացես։ Այս ԱԱԾ-ն սենց է աշխատում։ Իսկ ինչ է ստացվում Տիկին Պողոսյան։ Դե կներեք ստացվում է, որ ինքն էլ է արտերկրում։ Հիմա այսօր գրեն արտերկրի գող կարող է Վահագն Հարությունյանի նկատի ունեն գնացել այնտեղ գող են կառանաված արել, հա։ Կարող ինքն է արտերկրից, պրոստը գրել են աստիճանավանդակ, ես իմ ինչ պանդուս, մանդուս զբաղացնող մեկը։ Ես հիմնավոր կասկածներն եմ, որ Վահագն Հարությունյանն է պատվերը տվել իր Լուսինե Մուսինիկների միջոցով։ Ես ուրիշ բան չեմ պատկերացնում։ Եվ նրանք բերը փողը տեղ են հաստրել, ոնց որ Ախտալայի դեպքում, ոնց որ Վարդան Անտոնյանի, Ռուզան Բարսեղյանով ազատելու դեպքում, բոլոր դեպքերում։ Ես այդ արտերկիրը շատ լավ բռնում եմ, բայց ԱԱԾ-ն ինչ ան Վահագն Հարությունյանն դից մեզ է հաթաթա տալի։ Հա? Այսինքն դուրս է գալիս, որ Վահագն Աբգարյանն այսօր պայքարում է Վահագն Հարությունյանի դեմ։ Հիմա վարչապետն ասում է դու գնա Բերդ քեզ խփեն։ Վահագն Հարությունյանն էլ ընդեղ մենա, այսօր եթե իրականում մեր իշխանությունը ուզում էր մարտի 1-ի գործ բացեր, եթե իրականում ուզում էր որ Վահագն Հարությունյանը նստեր Քոչարյանի կողքին, հա ես իրական գտնում եմ Քոչարյանը մենակ չպետք է այնտեղ նստի։ Եվ սա էլ է խտրական մոտեցում։ Ու հանգարց թե չասեմ պիցայկեր, միցայկեր, պիցայի կառուպկեքը իսկական չգիտեմ ինչ կանեմ։ Այսօր Վահագն Հարությունյանն դից հաթաթա տալիս։
Ստեղ Արտուր Դավթյանը գորմա Վահագ Հարությունյանի իմ ընկերն է, բայց ես իրան այնտեղից չեմ բերում, որտեղ մարտի 1-ով վաղեմության ժամկետը անցել է։ Լսի, եթե ուզում ես բերես, այ Արտուր Դավթյան եւ Նիկոլ Փաշինյան, եթե ուզում եք գա։ Մենք այսօր վաղեմության ժամկետը չանցած 4 հատ գործ ունենք Վահագ Հարությունյանի դեմ հարուցված Վահագ Աբգարյանի էպիզոդով։ Սասուն Խաչատրյան, այդ հեքիաթները ինձ հանգարց չպատնես։ Եթե ուզում էիր, քո վարույթում է գտնվում այդ գործերը։ Խեք կուլ տվե այդ գործերը։ Բա բերեք Վահագ Հարությունյանին, թե Վահագ Հարությունյանին պայլեք որպես ուրվական, որ այս մարտի 1-ի գործը թե ճիշտ է ասում, ասում չեմ ուզում բացեք։ Եթե մեր ազգային անվտանգության ծառայությունները այդ կարգի իմպոտենտ են, որ չեն կարող վերացական գող գտնեն, որը պատվեր է տալիս, չեն կարողանում կուխնյայից խոսող ինչ-որ մեկին գտնել, որ իր պապական հողերն է ուզում ստեղ, փեսային, չեն կարողանում Վահագ Հարությունյան գտնեն, ուրեմն թող հրաժարական տան, իրանք է գնան Մոսկվա, մի կուխնյալ իրանք ընդ է գտնեն, ծաղոտի ամանով կանգնեն խոսան մեր դեմ, մենք դեմ դիմաց խոսացող ենք, մենք փախնող չենք, մենք 10 ռաունդ, ձեր այդ կռվող, վերջում էլ նոկաուտ անող ենք, ես այս իշխանությանը իրականում խորը հիասթափություն եմ հիմա ապրում, որտեղ ազգային ժողովը իր պարտականությունները չի կատարում, մենք գնում ենք ազգային ժողով, ասում ենք այս բանը կա, մակունցը, ոնց որ սկայպով խոսասեք մարդու հետ, նա հիմա դեմքիդ չի հասկանում ինչի մասին ենք խոսում, եթե չհասկան թող գնա անգլերենի դաստ այդ մարդը։ Հասկանն է, գուցե թույլ չտվեցին, որ Արման ջան, եթե հիմա կա պավադոկ ու ռուլետ կա, բայց սրա համար ենք մենք պայքարել։ Մենք միշտ պայքարել ենք, հիմա չի բացառում, որ պայքարենք։ Հիմա չի բացառում։ Ես էլի եմ ասում, ես հիմա դիմում եմ իշխանություններին։ Մարդուն չենք տալու, որ տանեն ԿԿ-ում մորթեն։ Մորթերը չի շնորհում դանակով մորթեր, չենք տանելու, որ կոմայի մեջ ընի շաքարը բարձրանա, թունավորվի, հանգարձամահ լինի, կախվի, չգիտեմ, վենաները փրթի եւ այլն եւ այլն։ Մեր մեջ տես տաղա չկա։ Մեր մեջ տես մարդ չկա։ Թող ում են վստահում, թող Նիկոլ Փաշինյանը վաղագա դատարանաս ես երաշխավորից մարդը չի փախ, տան իրաստան, իրանք տուն ունեին, որը տվել էին, չգիտեմ, թող մի հատ այդ տուն սերան տան կողքը, այս նույն Գոյունյանի ախրանան կանգնի, կամ չգիտեմ ում ախրանան կանգնի, մինչև կպարզվի, ով է պատվերը տվել, դրանց եւ կատարել, դրանից հետո պաժարստա, եկեք, ուզում եք Վահագ Աբգարյանին տարեք, ուզում եք տարեք ցմահ դատեք, ինչ ուզում եք արեք եւ այս ամենաթողությունն է որ որոշ փնթիների իրավունք է տալիս իրանց գարշահոտ բերանները բացել գրառումներ անել եւ վայրահաչոցներ անել այդ փնթիներին խորհուրդ կտամ նամանավանդ կինես ավելի լավ է եւ իրավական էթիկայի մեջ մնալ եւ իրավական հիգիենան պաշտպանել Եվ անձնական հիգիենան, որ ձեր ամեն անցուդարձից մենք նեխած ձկան հոտից չխեղդվենք։ Տիկին Պողոսյան, ինչպես է ստացվում, որ Վահագն Աբգարյանը, ով Վահագն Հարությունյանի դեմ է փաստացի պայքարում եւ այս իշխանությունը կարծես թե շահագրգռված է։ Կարծես թե։ Այո, կարծես թե շահագրգռված է, որ մարտի 1-ի գործով բոլոր հանցագործները պատժվեն, սակայն աչք է փակում Վահագն Աբգարյանի դեմ տեղի ունեցող այս մահափորձերի շարքին։ Ուրեմն ձեռք է տալիս, ուրեմն պատվերը դրա համար եմ ասում։ Եթե մենք ընդունենք, որ պատվերը ինչ որ գողատվել, ուրեմն երկրի ղեկավարը արտերկրում ապրող գողն է, որովհետեւ 8-9 ամիս հուլիսի 3-ից մենք երկուսով ենք մտել այս գործի մեջ։ Հուլիսի 3-ից մենք բազմաթիվ եթեր ունենք, բարձրաձայնել ենք։ Լավ, վարչապետը մեկը չլսեց, երկուսը չլսեց, երրորդը չլսեց, չորրորդը չլսեց։ Ի վերջո ինքը պարտավոր չի լսի։ Մի ամբողջ ծառայություն մենք հարկ ենք մուծում, լիքը մարդ է բան որ լսեն, ասեն, ոյ վարչապետ ջան, տես Վահագ Հարությունյանի դեմ էս եք։ Կարող էր այս գործը, բառից բուն իմաստով լավ առումով նույնիսկ օգտագործվել, որ այդ մարդը գար հասկանային։ Եթե Վահագ Աբգարյանը մեղավոր է, մեղավոր մարդուն պետք չի որ խոշտանգեն։ Թե Վահագ Հարությունյանի ինչի է խոշտանգի եւ մի բան էլ ասեմ ձեզ։ Մենք ունենք 2 տարի առաջ տրված ցուցմունքներ 4 անձի կողմից։ Երբ որ Վահագ Հարությունյանը ասել է, որ Վահագ Աբգարյանը արևը պետքա ճաղերից հետո տեսնի։ Երեք ձկան հոտ եկող այդ կինը գրառումը արել, որ Վահագ Աբգարյանը պիտի արևը ճաղերից հեռվից տեսնի։ Հիմա նույնիսկ ոճաբանական, սրանք նույն մարդիկ են։
Եվ հələ պետք է պարզել, սրանք ինչ աստիճանակարգ ունեն այս երկու փաստաբան ներկայացողները, այս քրեական հիերարխիայի մեջ, Վահագ Աբգարյանի սպանելու մոլուցքի մեջ, սրանց դերակատարումը, այսինքն կարծես թե բառը լավ ասեցիք, ուզում եք մարտի 1-ը պարզեք, Վահագ Հարությունյանը փախած է, չեք կարողանում տեղը գտնեք, հետո Ռուսաստանում Դաշնությունում վերջինիս ձերբակալում են, Արտուր Դավթյանն ասում է վայ, այս ինչ վատ բան եղավ, վաղեմության ժամկետ անցավ, այս կապիկությունն էլ չանցավ, վաղեմության ժամկետ անցնել, 4 հատ քրեական գործ ունենք առանց վաղեմության ժամկետ անցնելու, սա էլ է, տեսեք խտրական մոտեցում, ասեմ մարտի 1-ով անցավ չենք բերում, ընկեր ջան, բայց բռնել էին այդ մարդուց, դե 4 հատ գործ կառուցված 309 պրիմ հոդվածով, մեկը, բա Արտուր Դավթյան խաբար չէր, Սասուն Խաչատրյան Քուսենյակում է գտնվում այդ գործերը, մի հանգամանքի էլ անդրադառնանք, փաստորեն այս անպատժելիության մթնոլորտը նպաստում է, որպեսզի որոշ վկաներ նաև վախից իրենց ցուցմունքները փոխեն։ Տնաշեն վախից էս վախի մասին ես խոսում։ Իսկ վախից երևի, չգիտեմ, սրանք մի բջի գնում բերդ, բայց ցուցմունքը փոխելը ես գիտեմ ում նկատի ունեք, Արտուր Մնացականին նկատի ունեք, որին գիտեք, ինձ դա հիշացնում է, ես մեծ եմ տարիքով ու շատ լավ հիշում եմ Արցախյան շարժման ժամանակ, երբ որ առաջի զոհ եղավ, այդ 88 թվականից 91 թվականին, այդ տղայի դիակը Բաղրամյան փողոցով, այդ դագաղը առաջ շրջում են, որպեսզի մարդիկ տեսնեն։ Հիմա այս նույն ձևի, այս Լուսինեինք, այդ արկոյին առաջ շրջում են բոլոր հնարավոր իրավապահ մարմիններով։ Քաղմասլնի, ՊՊՑ-լնի, ԱՑ-լնի, ՏՏԶ-լնի դնում են, մնացել է պետեկամուտների նախարարություն գնան։ Հիմա ես ձեզ մի հատ հետաքրքիր բան ասեմ, այդ Արտուր Մնացականյան կոչված արկոն հայտնվել, որտեղ հիմա սա Վահագի խափանման միջոցի մեղն է, սա էլ ասենք թող մեր հետևորդներ պարտադիր չի իրավաբան լիներ, էլի, մարդ որ մի քիչ տրամաբանություն ունենա, կհասկանում, այս Արտուր Մնացականյանը մինչև իր հայտնությունը, այն երկրորդ Գալստյան օրը, ուներ 3 տարբեր տեսակի ցուցմունք տված։ Այսինքն առաջի ցուցմունքը, որ ձեռագիր էր գրել էր մի ցուցմունք, հետո 16 հատ ուրիշ ցուցմունք, հետո երրորդ, մեկ էլ հետո հայտնվում Արտուր Մնացականյանը, իդեպ հետևորդներին ասեմ, որտեղ ես սրա մասին շատ մանրամասներ, նկարներ, ձայնագրություններ ունեմ ներկայացնել, որը նախաքննությանը չեմ վստահում, որ ներկայացնեմ, հանրային եմ ներկայացնելու։ Արտուր Մնացականյանը հայտնվում է հուլիս ամսին, իմ եւ ձեր գործի մեջ մտնելու, դուք լավ հիշում եք այդ օրը, որ դա զանգել էր եւ այլն, որ ուզում եմ կամ ցուցմունք տամ, ես որպես իրավապաշտպան գնացել եմ դատական ենք, ինչու է որոշեք գալ եւ այ հիմա իմ մոտ կասկածներ առաջանում, որ երկու տարբերակ կա, կամ սա այն ժամանակվանից փող տվողի ղրկովի ա եղել, սրան ուղարկել են, որ գա ցուցմունք տա, հետո ցուցմունքներ փոխի եւ այլ, ասեմ ինչի համար։ Ըստ էության Արտուր Մնացականյանը մեզ պետք էլ չի եղել, որովհետեւ արդարադատությունը իրացնելիս դատարանը չի հիմնվում ինչ որ մի հոգու տված ցուցմունքի վրա, որի տակ չկան ապացույցներ։ Մեզ ավելի ձեռք էր տալիս, որ Արտուր Մնացականյանը ընդհանրապես չհայտնվի, որ վաղը այս մարդը դատապարտվի անմեղ մարդուն ծանր հանցագործության մեջ մեղադրելու եւ կեղծ ապացույցներ ստեղծելու համար։ Այսինքն, երբ որ մենք մտել ենք այդ գործի մեջ, Արման ջան, մեր տակտիկան է տեղը, մեզ Արտուր Մնացականյանը 5000 տարի вообще չի հետաքրքրել։ Եվ ինչքան ինքը չգար, ավելի լավ, վերջում ինքը հետախուզման մեջ էր հայտնվելու։ Ես կարծում եմ, որ առաջի տարբերակը սա է, որ այս բաները, ձկնահոտերը զանգել են, ասել են արի, ձև կբռնես, հետո չգիտեմ, բայց դժվար սրանք այդքան խելք ունենային, որ տենց հեռահար։ Եվ երկրորդ տարբերակը այն է, որ Արտուր Մնացականյանը ընդհանրապես տեսել է, որ իր համագործակցությունը Արտուր Դավթյանի, Վահագ Հարությունյանի եւ Լուսինե այդ բանի հետ, չեմ հիշում դրա ազգանունը, վերջը Ռուբենի հոգեզավակի հետ։ Արդեն մենք ենք մտել գործի մեջ եւ սկսում ենք բարձրաձայնել, ձայնագրություններ ենք ձեռք բերել, ապացույցներ ենք տարբեր ձեռք բերել, այն ինչ որ մինչեւ այդ օրը չի եղել։ Եվ մտածելա, որ կարող է իրողություն փոխվի, գա իրականությունը պատմի։ Ի վերջո բնականաբար Մոսկվայից գնացել է Կիռովից եկել է Հայաստան ինքը եկել է մեքենայով, այսինքն մարդուն կարա զորով ինքնաթիռ մտցնես, ինքնաթիռ դուրը փագես վրա, բայց չես կարա մոտարպես 3000 կիլոմետր Մոսկվայից քշել տաս, ասենք կարա գոնե Լարսի անցակետում հանձնվեր Վրաստանի իշխանություններին, ասել ինչ ճնշում են, որ ես գամ։
մի քիչ շատ տղամարդու համար շատ ստորացուցիչ է այս ամեն ինչը։ Եկել հասել աստեղ, եկել է դատարանում, դուք շատ լավ գիտեք, ոնց էր իրան ճաղում։ Այդ Եվ անուններ է տվել։ Անուններ տվեց Վաղինակ Ջանազյան, Գևորգ Աղաբադյան, Աշոտ Բադալյան, Ժորա Թոմասյան, թե ոնց են իրան ճնշել, ոնց են իրա ձեռը զենք տվել, հետո ասեն կբերես այդ զենքը կասես Վահագինն։ Դա չգիտեմ ոնց իրա պապան, որ ողբում էր, սենց արցունքները կաթում էր, պապաս մեռավ, ես չգիտեմ միգուցե իրա պապան չի էլ մեռել, եթե մենք ենք դրդել։ Այս ամեն ինչից հետո անուններ տվեց, ու ինչ տեսավ սա։ Սա տեսավ, որ իր անուններ տալուց հետո Վաղինակ Ջանազյանը 10 օր հետո ստացավ պաշտոնի բարձրացում։ 10 օր հետո դառավ կենտրոնի դատախազ։ Վահագ Հարությունյանին չեն բռնում բերեն։ Էսա մտածեց, որ կարող է իզուր եմ եկել։ Ու իրան աուկցիոն հանեց ուղակի։ Տեսավ, որ այս կողմից իրան փող տվող չկա, որտեղ ինքը մեզ ընդհանրապես չի հետաքրքրում, մեկը լինի մեզ փող տա։ Մենք դրանով չունենք օլիգարխ դոնոր, որ բերի տա, օլիգարխ դոնոր քեզ էլ բարև, շուտով քո մասին մանրակրկիտ կլսես, որտեղ ձեռներդ արնոտա վաղուց։ Սա այս ու ԱԱՑ-ն փաստորեն ինչ պետք է լիներ Արման ջան։ Սրա հաղորդում սա դատարանում որ խոսած, այն դատախազ Ենոքյանն զենքը վերեն դատախազը տեղից հիշում եք իրար հետ ենք եղել ոնց վեր թռավ ընդունեց հաղորդում հանցագործության մասին պարոն Նիկոլ Փաշինյան նստած երաս տղաս դու լավ գիտես որ 10 օրյա ժամկետում պետք է նյութեր նախապատրաստել բայց չնախապատրաստեց երևի Արտոն այդ բան դեռ անդրդվելի ա եղել կամ բազարի մեջ են եղել ամիս ու կես հետո ԱԱՑ-ն ես չգիտեմ ինչ ճնշումների ենթարկեց այդ վախի սինդրոմով ծնվածին կամ մի հատ հարց եմ տալիս ես ճարակո ինչ եմ էլ մեղադրում նա տեսնա որ նա գալիս է այսօր ասում է այս մարդին սենց արեց այս մարդին սենց արեց այս մարդը ասեց Վահագինն է ցուցմունք դուր թե չէ պապայի չգիտեմ ինչ կանենք քեզ չգիտեմ ինչ կանենք ես իմ ինչ կանենք ինձ պատմում էր որ իրան չուտ լինի սեքսուալ բռնության են ենթարկել բայց տղամարդ է կներվի մեր մոտ շատ ընդունված չի մանավանդ Ալավերդիում այդ սեքսուալ պահերը բա կներվի ներվել է երևի ու տեսել է որ ինքը Վաղինակ Ջանազյանից խոսում են անտանում պաշտոնի բարձրացում են տալի 25 որ մենք կանեցինք դատախազության դիմացը Արտուր Դավթյանի քրեական պատասխանատվությունն ենք ուզում ես հաղորդում տվեցի այդ նույն ԱԱՑ-ն դե չկարացան ինձ ճնշեն 3 ամիս հետո 10 օրյա ժամկետը չպահեցին գրեցին որ Արտուր Դավթյանը մենք ճշտեցինք Իրանից իրան հարցնենք ինքը ասեց չես Բուլգարիայից փող չեն վերցրել դու հասկանում ես այսօր հիմա եթե ինձ չեն կարողացել ճնշեն քեզ չեն կարողացել ճնշեն սա գլխանց ճնշվող էակ է այլ ճնշվող էակ է ու այսօր մենք գիտենք թե նա ոնց է Օրբելյանի գրասենյակ զանգահարել չմոռանանք որ արդարադատության նախարարը եւս այդ գրասենյակից ծագում ունի շատ կապեր կա որ կարող եմ ասել ԱԱՑ-ն գործը հարուցել, այն վաղ եկել լաց կրտում էր դատարան, ասում էր, իսկ ցմայի հոդված դրեցին, դրա համար ես Վահագիդեմ տվեցի բոլոր ցուցմունքները, Ջանազյանը այս արեց, այն արեց, բացի դրանից չմոռանամ նշեմ, մեր գրասենյակ ինքը 2 անգամ ա եղել, առաջ անգամ մեր գրասենյակը միշտ է տեսաձայնագրվում։ Եկել աստեղ նենց բաներ ա պատմել, այդ զապիսը պահել ենք, որ ծախենք, չգիտեմ, եսի որ երկրին, թե սրանք ինչեր են արել։ Պապաշ չի որ կանչել ասել են արա այդ տղա Այդ տղա ես դու ես ով ես ինչ ես խոսում տես դու խոսում ես Վաղինակ տանում պաշտոն են տալի դու ասում ես Վահագ Հարությունյանը Մոսկվայից խորխում ա վրաներդ ասում է լավ եմ անում չեմ գալի բա ինչի՞ պիտի չփոխեն որ ցուցմունքը դա դրա ցուցմունքը մեր ու այսօր դրան Լուսինեն գրկել են մտցրել են իրաց չգիտեմ կարող ձկնահոտը դրանից է գալի ես չգիտեմ այդ նեխացոտը ու ման են տալիս բոլոր տեղերը ավելին ասեմ Սա գնացել է ցուցմունքատվել, որ մենք իրան ճնշել ենք, որ գա։ Ես գնացել եմ առերեսվելու դրա հետ, ասել եմ ինչով եմ քեզ ճնշել, որ դու գաս։ Ժորժ ջան, հիմա լսեք, թե սա ինչ գործ տվող է կլասիկ։ Ասում դու ինձ ասեցիր, որ Արտուր Դավթյանը էլ չի լինելու գլխավոր դատախազ։ Ես դա դիտարկեցի որպես սպառնալիք, եկա ցուցմունքն, ընկեր ջան։ Արտուր Դավթյանը կլինի դատախազ, թե կալանավոր Այսինքն դուրս սա ինքնախոստովանական ցուցմունք է, պլյուս բոչկան գլորեց Արտուր Դավթյանի վրա գործ տվեց, որ Արտուր Դավթյանն է ինձ գարանտ կանգնել, որ ես այս ցուցմունքները տվել եմ ժողովուրդ։ Մարինան, որ եկավ ասեց էլ Արտուր Դավթյանը չի լինելու,
Մնացած ինքը օրինել է, որ ես ասել եմ Արտուր Դավթյան չեմ, Գագիկ Ջանգիրանն, տոզմա Գագիկ Ջանգիրանն լինի, ով ուզում ալնի, չգիտեմ, կարաս դու լինես։ Ինչ կապ ունի դատախազի անձը արա քո տված ցուցմունք է եւ դա մալը տա որ արձանագրված է բնականաբար ամբողջ առերեսումը ձայնագրել եմ ում առաջի անգամ չի սրան շարը եւ առերեսումից թողեց փախավ էլ Էրիկ Ալեքսանյանին գրկեց ու երկուսով տրտինք տվեցին փախան ընդեղից հիմա այս մարդու ցուցմունքը բերել են ես էլ ասեմ Վահագ Աբրյանին ինչ հիմքով են ուզում կանանավորել որտեղ դատախազ են որ զենքով գալիս է դատերի դա այդ բանը ինչ էր Երինե ու Լուսյան չեմ հիշում վերջը դրանք էլի կանգնում են դատարանում ասում են Արտուր Մնացականյանը դեմ է որ Վահագ Աբրյանը գտնվի ազատության մեջ տոլավ է բա մենք էլ ենք դեմ հիմա ստեղ մի ուրիշ հարց կա Արտուր Մնացականյանն էլ է արտերկրից եկել Կարող ես արտերկրի գողը ինքնավոր պատվեր ա տվել, հա? Կամ այդ գողը կողմից է։ Կամ այդ գողն է սրան քսիֆը դվեց, որովհետև այն Արտուր Մնացականյանը, որ մեր դերասենյակում ողբում էր, որ նույնիսկ երեխայի պամպերսի փող չունի, բայց ինքը այնց մեծ խղճի խայտ ազգում, դրա համար է եկել ցուցմունքներ ուզում է փոխի Վահագ Աբգարյանի դեմ։ Էդ էլ չմոռանալու Վահագ Աբգարյանի պահածը նա, պահածը։ Մի մարդ, որ Վահագ Աբգարյանի վրա դեկտեմբերին հաղորդում տալուց հետո նոր տարուն մտել է իրանց տուն եւ Վահագ Աբգարյանի ծնողներն ասել դուք իմ papan ու maman եք այսինքն սրա մասին խոսալու չկա ընդհանրապես բայց հիմա հարց է ծագում այս մարդը մեր օֆիսում լաց կրտում էր որ երեխայի պամպերսի փող չունի Հիմա տեն մենք թազա դուբլոնկե քարը, նիվայ առե, չգիտեմ, ընդ գուդվիներում ա խաղում, ունենք նկարները։ Բա այս փողը որտեղից եկա։ Աստաբան է վարձը նաև։ Էրիկ Ալեքսանյանին վաղը որ ինձ հիմա պատիվ արժանապատվությունով մեկը դատի տա, ես չեմ կարա Էրիկ Ալեքսանյանի պես թանկարժեք դարագոյ մալչիկին վարձեմ։ Այս արկոն սկի երեխու տրուսիկի փող չուներ։ Հիմա դուրս ա գալիս Ալավերդիում Ես չեմ զարմանա, որ վաղն Էրիկ Ալեքսանյանը կանես, որ Արկոն իր մանկության ընկերն է եղել, ոնց որ Կամո Փիրուզյանը Երվանդ Վարոսյանի։ Հասկանում եք, ցինիկությունը սահման ունի, բայց մենք ստեղ խոսում ենք, վաղը մյուս օր մարդու կյանքի ճակատագիր է լուծվելու։ Էլի եմ ասում, մենք օրինապահ ենք։ Մենք դատական ցանկացած ակտ կատարող ենք, բայց կատարող ենք այն պարագայում, երբ որ մենք պետք է իմանանք, որ այդ փակ հաստատությունը, որտեղ այս մարդը պետք է գնա, իր համար ապահով է։ Ես չեմ կարող, այսինչ է Ռուբեն Խալափյանին կլուչնիկի փող տամ, 24 ժամ կանանացնեմ ընդեղ, որ իրանից էլ պահանջեմ։ Պարզեք, թող պարզեն Նիկոլ Փաշինյան, թող պարզեն, այսօր կյանքի իրավունքի մասին է։ Մեկ էլ խնդրում եմ, մի քիչ զգուշ ելնես օլիգարխների հետ։ Մեջները մարդ կա, որ ձեռները արնոտ է, ու այդ ամբողջ պրոյեկտի գումարը ինքն է տալիս։ Եվ իր մանկլավիկներին էլ այս Երինը, ինչ էր հա, վերջը, սրանք են պաշտպանում։ Զգուշ եղեք։ Եվ էլի եմ ասում, եթե հիմա ինձ հետ էլ ինչ-որ բան պատահի, Նիկոլ Փաշինյան, դու ես իմ կյանքի պատասխանատուն, որտեղ քո ոստիկանությունը իդեմս Էրեբունի պլազայում շոու ծրագիր սարքող, չգիտեմ նույնիսկ ազգանունը, այդ անձի իզորուչի հարյուրավոր ոստիկաններով նորադուզում կանգնի։ Ես մենակ եմ գնում տուն, մենակ եմ գալիս, եթե ինձ որևէ բան, դու ես իմ կյանքի երաշխավորը, դու ես Վահագ Աբգարյանի կյանքի երաշխավորը, դու ես Վահագ Աբգարյանի ծնողներին եւ անչափահաս աղջիկներին պատասխան տալու այս մարդու կյանքի համար եւ դու ես պատասխան տալու մեզ թե գողը այդ հորինվածքը ինչ գործ ունի մեր պետական համակարգում որ պատվերների չասնի կարող է ես տեղից դուրս գամ ինձ սպանեն հիմա էլ ենթադրենք այդ Արտուր Դավթյանը մի հատ sense հայտարարությունն ասի արդ երկրից գող աստիճանավան դագեսիմ Սարահարթ Պանդուսը պատվիրեց որ Մարինա Պողոսյանին դուրսը սպանենք դրա համար եք պայքարել այնպես մի արեք որ մենք իրականում անցնենք քաղաքացիական անհնազանդության եւ
չենք ուզում դա անենք, մենակ ելնելով մի բանից, որովհետև հները մեր երկրում տեղ չունեն։ Իսկ դուք մի այնպիսի խառնաշփոթ իրավիճակ եք ստեղծել, որ հները դեռ խլվրտում են։ Եթե մենք վստահ լինենք, որ կամ դա հատուկ է արված, որ մենք անդադ մտածենք, վայ հների ջաղացին ջուր չլցնենք ու չքննադատենք, բայց որ ասում է «Яй прицарей сидел, яй там сидел», ուրեմն ոչ Ռոբերտ Քոչարյանից ենք վախեցել, ոչ Սերժ Սարգսյանից ենք վախեցել, ձեզնից առավել եւս չունենք վախենալու, բայց նման պրոյեկտներ իրավունք չկա, որպեսզի ժողովրդավար երկրում լինի։ Եվ այս կեղտը չենք ուզում, հավատացեք, ինչ որ հայերեն ասեցի, նույնը կասեմ անգլերեն, նույնը կասեմ բոլոր լեզուներով։ Ես չեմ ուզում, որ վաղը մեկ այլ ամբիոնից ես հնչացնեմ, որ իշխանություններին տեղեկացրել ենք, որ վաղը մարդուն տանում են սպանելով։ Իշխանությունները Արցախում նախագահի մուտք են նշում ու տոնում։ Հասկանում եք, մենք իրավունք չունենք սրան, այս սադրանքներին կուլ գնալու։ Մաքրեք այս համակարգը, պագոնավոր, տակը վասմիկանիչնիկ խփածներից։ Չկա ստեղ այդքան քրեական ենթամշակույթ, որ դուք բոլոր գործողությունները գցեք քրեական ենթամշակույթի վրա, ձեռները ծալեք նստեք ու լուրջ դեմքերով նստեք, չգիտեմ ինչ պրոյեկտներ։ Վստահ եղեք, բոլոր կառույցներն իմանալու են, որ այդ գումարները, որ գալիս է Հայաստան, չի ծախսվում քրեական ենթամշակույթի դեմ պայքարի, որտեղ քրեական ենթամշակույթ կրողը այս դեպքում քրեակատարողական ծառայությունն է եւ նրան հովանավորող արդարադատության նախարարը։ Շատ լավ, շնորհակալություն Տիկին Պողոսյան եւ մինչ նոր հանդիպում։ Ստեսություն դες։